Հարգելի այնակիցներ, քույրերի մեղբայրներ, իմ ցանկիցներ, հարգելի հետևորդներ, երկար ժամանակի բացակայության ուրեմն լրություն տալով այլևս, ետ ենք վերադառնում խոստու Փարթակ հիմնարար թողարկում եւ այսօր պատիվ կունենամ մեր հյուրին, այսպես ասեմ, հետ շփվել եւ առնչվել ընկերոջս հետ, Ալեքսի հետ, ողջուն Ալեքս։ Ողջույն Սարգսյան։ Եվ շատ մեծ ուրախությամբ ողջունեմ ձեզ, պարոն Սարուխանյան, շնորհակալություն ձեր ներկայության համար։ Ես եմ շնորհակալ ձեր հրավերի համար, Սարգսյան ջան։ Ալեքս ջան, ողջույն։ Ողջույն ձեզ, պարոն Սարուխանյան։ Պարոն Սարուխանյան, մինչ մենք կշոփենք, խոսենք մեր տարբեր քաղաքական եւ այլ տեսակի հարցերից, ցավալի դեպ պատտեղ ունեցա մեր ազգի համար, մեր երկրի եւ նաեւ պետականության համար, ունեցան կորուստ, հարգարժան պարոն Գագիկինոսյանը մեզ լքեց եւ ավաղ լքեց շատ շուտ, քանզի նա դեռ առելի աշխատանք ուներ տանելու, չնայած իր արդեն իսկ տարած մեծ աշխատանքի, հատկապես մշակույթի ոլորտում, ազգային գաղափարական, պետականամետ այրեր իհարկե, անցել է նաեւ մարտական ուղի Լեոնիդ Ազգանդյանի ջոկատում։ Երկար չեմ խոսի պարոն Գինոսյանի մասին, այն պատճառով, որ բոլորս տեղակ ենք, ընդհանրենք պարոն Գինոսյանին, եթե թույլ կտաք երկու բառով, ինչպես կբնորոշեք պարոն Գինոսյանին, քանի որ դուք ինքներդ ճանաչում եք նրան։ Եվ ինչ կարող ենք անել, որպեսզի նրա այս ուղին մենք արժանապատիվ շարունակենք։ Ասեմ ձեզ, նախ իսկապես Գինոսյանը, Գագիկը մեր մարտական ընկերն է, ես չեմ ասում ընկերներ, չեմ համարում իրան, ինքը կա, ինքը մեր հետ է, հատկապես ինքը մեր հետ լինելու շատ ու շատ տարբեր դրվագները իր ապրած կյանքի ընթացքում թողել, որ մենք մշտապես, քանի մենք կանք, գոնե մենք իրա հետի սերունդը, համարենք, որ ինքը դեռ կա, որովհետև իր առած գործերը, իր թողած ներդրումը պետական շինության, պետության պաշտպանության, Արցախի, Հայաստանի սահմանների պաշտպանության գործում այնքան շատ է, դրան գումարած նաև մշակութային, ասենք, իր արժանիքները, հա, այնքան շատ է, որ անհնար է գերագնահատել, անհնար է, մեծ ոգի մարդ էր, իսկապես մի այլ հանգամանք կար, որ ակումբում ենք, երկուսս էլ կարինցի ենք, որ հանդիպում ենք իրար, ասում են, կարինցի, ոնց ես, ասում են, լավ եմ, կարինցի, այսինքն, էդ էլ կար, էլի, չնայած էդ ցի վերջավորությունը ես բնավ չեմ սիրում, չեմ հարգում, դե որտեղ է ցի, ես էդ, իդեպ էդ ցին, որ ասում են արցախցի, հայաստանցի, լեննագանցի, երևանցի, այսպես պարակտին, կիսին, բան, այնինչ գոնե լավ, եթե ուզում ես տեղանքի վայրը որոշես մարդու, թե որտեղացի, ասենց, հա, գոնե այդ երկու տարը իրար տեղը փոխեք, որտեղի ից ես, որտեղից, արցախի ից են, երևան ից են, բան, լրիվ փիլիսոփայությունը փոխում է, մենք գիտեմ ինչու ես դա հիշեցի, որովհետև հենց ասում ենք կարինցի, հենց այդ թեմայով էլ մենք երկար զրուցում ենք Գագիկի հետ, անգամ հայ տեսակի մասին ենք զրուցում, թե հայը որն է, ինչ տեսակն է հայը, ոնց կարող է բանել, այսինքն այդ թեմաները մեզ համար շատ կարևոր էին, ես անգամ մի ընկերների մեջ մի այսպիսի արտահայտություն արեցի, որը ընկերների մեջ դարավ թևավոր, երբ որ խոսում ենք հայ տեսակի մասին, ես ասում եմ, ես չեմ կարող պատկերացնել, որ հայը կարող է ընտրության ժամանակ 5000 դրամ վերցնել, որ այսինքն իր ապագան վաճառի ինչ-որ բանով, ես չեմ պատկերացնում հայը, որ ինչ-որ մի բան կերցի, որ ստեր խոսա, ստեր, լավ, պատահական մի սուտ խոսալը մարդկային արատը, բայց երբ որ այս փողամոլությունը, բան, գիտեք, շատ ենք զրուցում դրա մասին, և ես մի անգամ ասեցի, ասի, Գալի ջան, գիտես, հենց Գինոսյանի հետ զրուցում էր, ասի, գիտես ինչ կա, ես չեմ կարող պատկերացնել, որ ես ընդհանուր բան ունեմ այդ տիպի մարդկանց հետ, հա, ինչ որ նկարագրեցի, փող վերցնող, կաշառակեր, ստախոս, իր ընտրությունը 5000 դրամով վաճառող, այսինքն այդ տիպի մարդկանց հետ ես չեմ կարող ընդհանուր բան ունենալ, եթե այդ որակի մարդիկ ինձ ապացուցեն,
որ իսկական հայը հենց այդ ձևինն է, հենց այդ ձև պետք է լինի։ Ուրեմն ես հաստատ հայ չեմ։ Ու դրանից է, որ դա ասում են, այ Գագոն եկավ, ասա դու հայ ես թե չէ, ասա տղեկ, իսկական հայ է ես եմ, դուք չեք հասկանում, որ դա ենթա տեքստով ասվում։ Գինոսյանից խոսացինք, դրա համար ես հիշեցի այդ մեր անհատական մեր զրույցները, բան։ Ու իսկապես մենք ունենք արժե համակարգային խնդիր, այսօր էլ ունենք, հա, հայերիս մեջ։ Կարծես թե մենք թվականակով ենք հաշվում մոտ 2.5 միլիոն հայ ապրում Հայաստանում, բան, բայց իսկապես մենք հայկական արժե համակարգ կրող անձնավորությունը շատ քիչ են, որից Գագիկն էր, ու ինքը ոչ թե միայն այդ մեկն էր, այլ ինքը արժե համակարգ ձևավորողներից մեկն էր։ Դա շատ կարևոր է, այն կա չէ, ապրանք, ես շատ ներողություն եմ խնդրում համեմատության համար, որ ասենք կիլոյով, տոննայով, կամ կիլոմետրներով, չգիտես ինչով, բայց եթե այդպես կարելի ասել, շատ կոպիտ կարել, նա հատիկային ապրանք է, հատիկային, այսինքն Գինոսյանը այն հատիկային են առանձնահատկությունից էր ազգել, որ իրան պետք առանձին ձևով նայենք։ Գիտեք, իրավ որ այդպես է, կորուստից հետո է, որ զգում ես, քանի ինքը կար, գիտեր, որ միշտ կա, էլի Գագունը կա, բայց հենց որ չի լինում, արդեն զգում ես պակասություն ամեն օր, ամեն վարկ։ Իսկապես, որ հատկապես հազանարեցեք, իհարկե, ես ինքս իրենց սաներից էի, ես ինքը ազգային պարերի մեջ կամ, ես արդեն մի քանի տարի ինչ սովորում եմ, և իմ ավակներ, իմ ավակ ընկեր, ավակ եղբայր, ինչպես որ ինքը ասել, որ ասում է, իմ քիչ ընկեր, ասում է, արդեն ընկերով մեծացնում ես ինձ, թե որ լույսերի մեջ հանգչի, փառք իրեն, փառք եմ ասում, որ ոնց որ մեր երաբլում բոլոր թաղված անմահացած եղբայրները, և կարծում եմ, որ իսկապես թե մշակույթի ոլորտում կլինի, թե մյուս ոլորտներում, ռազմական, պետական և այն, մենք պարտավոր ենք ավելի ավելի ուշ գնացնենք մեր պայքարը և առաջ տանենք, այդպեսով հարգելով իրեն հիշատակը, իհարկե։ Եվ ճիշտ եք, պարոն Սարոյան, ինքը ինչ-որ առումով դարձավ էտալոն, հա, պրոբ, հա, ոնց որ ոսկուրանշվում է իրեն տեսակով, ոնց որ անպայման պետք է շարունակեն կինեց աշխատանք, և եթե հնարավոր է, փոխենք ինչ տենդենսը, այսինքն մարդուն գնահատենք իրեն ողջեղած ժամանակ, մի փոքր արդեն առաջ գնանք, քանի որ խոսքի պետականության մասին, պայքարի և մյուսի մասին, մի երկու բառով խնդրեմ, պարոն Սախանյան, ձեր պատկերացմամբ, որ փուլում ենք մենք ազգովի, այսինքն մի պա եղավ, պատերազմի ժամանակ պարտվեցինք հանգամանքների վրա չխորանանք նորից, գիտենք ինչու պարտվեցինք, թե մեր թերությունների պատճառով, թե արտաքին քաղաքականության և շատ պատճառներ մեզ քաշ հայտնի են, հաջորդեց այսպես ասած ծնկած շրջանը, այսինքն մենք ուժի հարված ստացանք ազգովի, նա կնի Հայաստանում, թե արդ երկրում, և երկար ժամանակ պահանջվեց մեզանից, որպեսզի ինչ-որ չափով մենք մեր զգոնությունը ետ արթնանա։ Այդ առումով որ փուլում ենք ասել, որտեղ ենք ասել, ժողովուրդը դերևս շարունակում է օրինակի համար վստահել պայմանական ասած ներկայիս իշխանությանը, թե արդեն ինչ-որ չափով հոգնածություն կա, բարկացություն, ընդհանուր գնահատականը ձեր ներկայիս իրավիճակի։ Հարց եք բարձրացնում, չնայած այսօրվա ցանկացած գործչին, լինի դա իմ մարտական ընկեր, իմ զինակից ընկեր, իմ գաղափարակից ընկեր, թե փոքրինչ տարբերվող այլ դաշտից գործիչներին, որ երբ որ մենք այսօր համեմատում ենք, բոլորն էլ միանշանակ ասում են, որ մենք այսօր կայնացենք կործանման ես, այսին հայ ժողովրդը, լավ, պետականությունը լմի կողմ, հայ ժողովրդն է կայնած կործանման եզրին, ու բնավ ասենք ռուս-թուրքական այդ տանդեմը, ռուս-թուրքական, որոնք ասենք այս վերջի տարիներին ես օրինը բերեցին մեր, ոչ թե վերջի տարիներին, վերջի 100 տարվա ընթացքում, 100 քանի տարվա ընթացքում, ես օրինը, որ բերեցին, իրանք բնավ չեն զղջալու ոչ մեկից, այսօր տեսեք, փետրվարի 18-ն է, ուղիղ 103 տարի առաջ, ուղիղ 103 տարի առաջ, պարոն Սարոխանյան, հազար ներեցեք, իհարկե, շուշու կա, ոնց որ դրա հարևանությամբ, եթե կարող մի փոքր ձեզ լսելու, ուղղակի որ շատ կարևոր բան եք ասելու, ներեցեք իհարկե, էլի, հա, մի փոքր, եթե կարող մեր հայնակիցներին, հարազատներին խնդրեք, որ քիչ շուշու կանեն։ Երևի ընդեղ ինչ-որ ձայներ կան, խնդրեմ, որ ձայները, հա, պակասացնեն։
Շնորհակալություն։ Որը դա կարևոր բան է ասել, ուրախալի լսում եք դες, ներեցեք։ Հասկանում եք, որ ես տան պայմաններում եմ տալիս այս հարցազրույցը։ Մեր ցանկությունը դա է, շատ ամիջական, ուղղակի որ գիտեմ շատ լավ բան եք ասելու, ուզում եմ լսեմ ուրախալի դες, ներեցեք, լսում եմ։ Շնորհակալություն դիտողության համար։ Հիմա տեսեք, այսօր ապստամբության օրն է։ Փոխանակ այս օրը մշվի շուկով պետականորեն, այսինքն սա պետք է լինի մեր ազատության խորհրդանիշը, մեր ազգի խորհրդանիշը։ Նարա, խնդրում եմ էլի, ձայն մի հանեք, դուս կգա խոսա։ Կներես, Սարգսյան։ Ունեն քրկին ու քրկին այս օրը նշում են ազատատենչ անձնավորությունները, խմբերը, կուսակցությունները, այսօր ես եւ իմ համախոհ ընկերները մի քանի հոգով, այսինքն դա Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպությունն է, առաջուց գնացինք հուշարձանի մոտ, որտեղ խորհրդանշում էր, ասենք, այն առաջի 10 փետրվարի 18-ի զոհերի հիշատակը Խաչքարի մոտ։ Հետո գնացինք ֆիլմ դիտելու, որը կազմակերպել էր ազգային ժողովրդավարական բևեռը, ես էլ էի հրավիրված։ Ես եւ ինձ համար շատ հաճելի մի այդպիսի տենդենս էր, որ այդտեղ հրավիրվածների կազմի մեջ կային նաեւ այլ կուսակցությունների, այլ ուժերի ներկայացուցիչներ։ Օրինակ, անձնես ես ուզում եմ նշեմ պարոն Հայրիկյանին։ Ճիշտ է, այսօրվա գործընթաց, այս տոնակատարության կամ այս օրվա մեջ չկար գործնական ինչ-որ առաջընթաց, հա, գործնական ինչ-որ պայմանավորություններ, բայց միայն այն, որ այսօրվա օրը արդեն տարբեր, իրար հետ մինչ օրս կարծես թե իրար հետ լեզու չգտած ուժեր արդեն նստում են ինչ-որ մի հրավերով միասին, դա արդեն առաջընթաց է, գոնե ընդդիմական դաշտում կա այդ առաջընթացը, դա շատ լավ է։ Ես ինչի համար եմ այս ամբողջը նշում, մենք էլի պետք է ազգովի ուշքի գանք։ Հիմա ազգը չի կարա ուշքի գա, եթե իրական պատկերը լիարժեք չի պատկերացնում։ Եվ այս վերջի տարիների այս տարապը, հա, ինֆորմացիոն տարապը լսում է, այս Ռուսաստանը, այս Չինաստանը, այս Թուրքիան, այս այն եկավ, չի գալու։ Ու այս տարապի մեջ պատկերացրեք, այս մեր ազգային ուժերը միայն ու միայն, ասենք, կարող են առաջնորդվել այն ինֆորմացիայով, որը տալիս է ազգային ժողովրդավարական բևեռի ստուդիան, քիչ թե շատ, ասենք, 90,000-ից ավել, ասենք, պատպիշիկ, հա, ստորը բան ունի, հաճախորդ ունի այդ ալիքը։ Մեր մեծ հայկը մոտ 5,000-ի չա, որը մի բան էլ մենք ենք ասում, և շատ շնորհակալ եմ նաև ձեզանից, որ երբեմն նաև հստուկն առանձնանում, քիչ թե շատ, ասենք, կարողանում ենք, դուք պատկերացնում եք, այսինքն պետական և այլ մասնավոր լրատվամիջոցների միջոցով, որ մեր թշնամին օգտագործում են, դա բոլոր TV-ներն են, ոտից գլու, բոլոր կայքերը, լավ ֆինանսավորվող, այսինքն գնա մի 30-40 տարբեր ԶԼՄ-ների դեմ, այսինքն թնդանոթների, ինֆորմացիոն, լրատվական թնդանոթների դեմ, մենք մարտնչում ենք երկու հրաձիգով, հա, արժուն մենք նույն, լավ, երեք հրաձիգով, այսինքն շատ անհավասար պայման։ Եվ իդեպ ես ասեմ, որ մեր լրատվամիջոցներից կամ լրատվական հնարավորություններից օգտվում են միայն արդեն իսկ մեզ ճանաչած մարդիկ, ովքեր ուղղակի սպասում են եթե լինելու հերթական հաղորդումը, բայց դա մասսայական բնույթ չի կրում։ Այդ իսկ պատճառով մարդիկ դեզինֆորմացված են, մարդիկ չեն կարող կենտրոնանալ։ Ես եւ դուք հստակ պատկերացնում ենք, թե ինչա պետք անել, ինչ քաղաքական արտաքին վեկտորը ոնց փոխել, ոնց հասնել հաջողության հայկական հարցի լուծման, ինչ ձև անել, այսինքն որովհետեւ մենք դրա մեջ ենք, մենք խոսում ենք շատ բանիմաց մասնագետների հետ, միջազգայինագետների, իրար մեջ եփում ենք, իրար հետ հայտնի արդեն դարձած հանրային գործիչները իրար մեջ հայտնի, բայց դա դուրս չի գալի այդ կաղապարից, դուրս չի գալի այն ինֆորմացիան, որպեսզի ասենք մենք մեր դիտումներով մարդկանց կարողանանք տրամադրենք ճանապարհը ցույց տալ։ Այդ առումով ես ասեմ, որ դրա համար այս էլ ավելի վատարանում մեր վիճակը, որ այդ լրատվական միջոցներով չէ։ Ես ասեմ, մոտ 2 տարի ես ձգտում եմ, որպեսզի ստեղծենք
մեր ինքնապաշտպանական ջոկատները։ Տեսեք, հենց մարդիկ լսում են ջոկատ, ա, էլի չէ, բան, գիտեն թե լսեք, սա քաղաքացիական պաշտպանության խնդիր է։ Վաղը պատկերացեք, ով կարող է պատկերացնել, որ մեկ օրում մի այնպիսի հարված կլինի, որ ամբողջ Արցախը դուրս կգար Արցախից եւ կգնար, այսինքն կամ պետք է զորվես, կամ պետք է դուրս գաս, այսինքն այդ է տարբերակը։ Հիմա ասում եմ, պատկերացեք, որ վաղը հենց Երևանում է, դա ինչ է կանելու։ Սա նայում են իրար էլ։ Հա, դե գիտենք մեկա գալու այդ օրը, չգիտենք պետություն կա, ասում եմ, պետություն չկա։ Այսօր այդ պետությունը զբաղված է մի բանով, որ հայ ժողովրդի ձեռները բռնի թշնամիները խփի։ Մենք տեսնում ենք, ինչ է կատարվում։ Բավական չի, որ Ադրբեջանը եւ Թուրքիան ունեն նաեւ իրենց համախոհ այլ երկրները, որ քիչ թե շատ մի քիչ նրանք են օգնում։ Իրանք ունեն մի այնպիսի քողարկված ընկեր, որը ներկայանում է մեզ որպես ընկեր, այսինքն Ռուսաստանը, որը մեզ խափում է, որը որպես դաշնակից պետություն մեզ պարտավոր է ինչ-որ զինել այնպիսի զենքով, որ մենք կարողանանք պաշտպանենք, մինչև վերջի պահը այդպես էլ մեզ չզինեց, այս ստացվում է, որ մեզ ոնց քաշեց, էլի։ Այսինքն պատստավ կարեց, այսինքն նա մեզ դավաճանեց։ Դաժե այդ էլ բավական չէ, մենք դա էլ կարող ենք հաղթահարել, որովհետև առաջի Արցախյան պատերազմում մենք ցույց տվեցինք, որ ասենք օպերացիա Կալցոսում գա, ինչ ասես, էլի ռուսը օգնում էր, ադրեն էլի հաղթեցինք։ Այս անգամ արդեն նաև իրանց դաշնակիցը Թուրքիայի, Ադրբեջանի, Ռուսաստանի դաշնակիցը նաև Հայաստանի իշխանություններն էին։ Այսինքն դուք պատկերացեք, այսինքն ինչ հզոր ուժի դեմ եք կռվում, ու դրան էլ գումարած հլնդատել Հայաստանի իշխանություն։ Բարսա հայ ներեցի գյալ, հա, ասեք լավ, վերջացեք, ես նոր հարցս կուտեմ ձեզ։ Հիմա ես մտնելորդում մենք տեսնում ենք տարբերաբար հնչող մտքեր, էսի Շումիկը, էսի Միջանսկը, էսի Հայաստանը, էսի Իրիվանի խանությունը, էսի արդեն սպառնալիքներ, որ պետականությունը կորցնելու, ու ժողովուրդը հույս չունի այսօրվա իշխանությունից։ Մենք պետք է պատրաստվենք դրան, պատրաստվենք ինձ եւ պատրաստվենք, եթե ես ինֆորմացիոն ձևով չեմ կարում ժողովրդի գոնե, ну, ստվար 15-20% հետ շփվեմ, այսինքն մոտավորապես մի կես միլիոն լսարանի հետ կարողանամ շփվել, որ մեկը մյուսին փոխանցելով մենք կարողանանք ինքնակազմակերպենք։ Մենք ինչ-որ հիմա մենք անում ենք, այսինքն պատը շարում ենք, ինչ-որ մի գործ ենք անում, մի քարփինջ ենք տնում, թշնամին իդեմս այսօրվա իշխանությունների, հա, մեր թշնամիներն են, մեր ազգի թշնամիներն են, իրանք 10 քարփինջ քանդում են պատից, մենք մի քար դնում ենք, իրանք 10 քանդում են, այսինքն անհավասար այդ պայմաններում շատ դժվար է։ Դրա համար անգամ Սարգիս ջան, ես ուզում եմ ձեզ ասեմ, որ ձեր անելիքներն էլ շատ մեծ, այն առումով, որ գոնե դուք եթե ունեք այս փոքրիկ հնարավորությունը ինչ որ 10 ձայն, 100 կամ 1000 ձայն ավել, ասենք, հնչեցնելու, այսինքն մարդկան որ լսեն, դուք պետքա ջանասիրաբար դա իմ խնդրանք պարտադրանքն է, ասենք խնդրանք գից պարտադրանք, որպես ազգային երիտասարդ եմ համարում ձեզ, հաճախ բանանեք, հա, ու ոչ միայն ինձ, այլ որես գաղափարները մարդկանց հասնեն, պիտի ինքնակազմակերպենք։ Մեզ սպասում են նոր սարտարապը, նոր։ Այս անգամ արդեն վերջնականն է, կամ չենք լինի, կամ պետք է լինենք։ Սա է հետքը։ Հետո գիտեք, պարոն Սարոխանյան, նա դեռ այսպեսի բան կա, ցավալի նաև, որ մեր հարկերով են դա ամեն ինչն անում։ Հայաստանցու հարկերով համ մեր լրատվականն է, այսպես ասած, իրանց վրա աշխատում էլի, մեկ էլ ոնց որ դուք ասացիք, այդ մի քարպինջը դնում ենք, 10 քարպինջը ջարդում են, մեր հարկերով, մեր տված փողերով, այսպես ասած։ Ընդհանրական եք ասում, մեր հարկերով էս կատարվում է, այո, իհարկե դա այդպես է, ես ավելի կոնկրետ ասնեմ դա, հա, ավելի մասնավոր ասնեմ, ես վերջերս Նիկո Աշինյանը մի հրամանագիր է ստորագրում, որը ստեղծում է ոստիկանության մի նոր ստորաբաժանում, որը պետք է զբաղվի կոմունիկացիոն կապերի ապահովման։ Ինչ բանա կոմունիկացիոն կապերը, այսինքն եթե այն միջանցքային ճանապարհներն են, այսինքն մոտավորապես 9 նոր անցակետ է բացվում, կարծեմ 2-ը Նախճիվանի հետ, 5-ը Ադրբեջանի հետ եւ 2-ն էլ Թուրքիայի հետ, այսինքն նոր անցակետերը, եւ այդ դա ասենք ճանապարհային պետքա կոմունիկացիաներ լինեն, եւ երկաթգծի, եւ ասենք բանը, եւ այդ բաները եթե Ալիևը ասում էր, ես պետք եղավ զորքով կբացեմ, այսինքն ասա Ալիևի զորքն չի մտնում, ասա պետք չի, իմ ու ձեր հարկերի հաշվին այդ ոստիկանական ստորաբաժանում ենք կբացի, որպեսզի անվտանգ այդ ամբողջը կատարվի։ Դուք պատկերացրեք, դա արդեն հստակեցված հրամանագրերով է դա կատարվում, ոչ թե առհասարակ, որ հա մենք
ասենք հարկեր ենք տալի, կառավարություն ենք պահում, կառավարությունն էլ օտարին է ծառայել, դալը մի կողմ, այսինքն արդեն հստակ են մտնում մեր գրպան, որովհետև եթե այսօր ասենք, ես չգիտեմ, այսինքն պետք է օր առաջ, ժամ առաջ այս իշխանությունների ձեր բազարը, ինչ գնով ուզում ալինի, ինչ գնով ուզում ալինի, չկա ազգի համար ավելի վեհ, ավելի կարևոր իրավունք, քան ազատ ապրելու, քան ինքնուրույն որոշելու, այսինքն ինքնորոշման եւ սեփական կյանքը տնօրինելու իրավունք, դա Աստծո կողմից պարգևած տրված պարտադրանք է, դաժե ոչ թե ասենք նվեր, այլ պարտադրանք, որ յուրաքանչյուր մարդը պարտավոր է հենց այդ ձեւ ապրի, բայց մենք ասում ենք, չէ, օրենք, օրենքը գրել է մարդը, բայց հիմնարար ասենք այդ սկզբունքները տված է մարդուն Աստծո կողմից, հիմա մենք Աստծո կողմից տրված մեր իրավունքը, ազատ ապրելու իրավունքը պետք է դնենք, ասենք, որովհետև մարդու գրած էս ինչ օրենքը, նույն Նիկոլը սենց է ստորագրել, քարայ քեզ բան, ու եթե մենք չկազմակերպենք մեր որդերը շատ վատա, պետք է ինքնա կազմակերպենք, տեսեք, տարբեր մոտեցումներ կան, մարդիկ կան, որ ասում են, ադե չափից ավելի, որ ասում եք վատա բան, հեսա վատա լինելու բան, մարդիկ վախում են, խուճապի մեջ են, տագնապի մեջ են, ասում են, ոչ, իրանք տագնապի մեջ կլեն այն ժամանակ, երբ որ թուրքը մտնի, այդ ժամանակ ավելի մեծ տագնապ կլի, այդ տագնապը արդեն այնտեղի խառնվածությունը այնա լիներ, որ իր ընտանիքը իր աշխիտեմ ինչ ասած անելու են, բայց ավելի լավ չի ես հիմա ասեմ, որ ինքը ժամանակ ունենա ինքնա կազմակերպելու, ես արդեն մեռա ասելով, ասում եմ, լսեք, հիմա հեռար հերթիկներով ասենք Երևանը ռմբակոծեցին, ուր են փախնելու ժողովուրդ, ապաստարան չունեք, լավ, նկուղները սաղ զբաղեցրել են ես կամ են, եկեք մաքրեք արասա, մաքրեք ամեն մարդ պետք է այսօր իմանա, առաջի տագնապի դեպքում ինքը իր ընտանիքին, երեխուն, մորն ու կնոջը վեգալում ուր ա մտնում, ինքը արդեն հիմա առանց ռմբակոծության ինքը արդեն տեղը պետք է իմանա, որ ստո երեխես ա քնում, ստո կինը, ես ստո նստում եմ սպասում, որ կինը զարթնի, ես քնում, օրինակ եմ ասում, այսինքն ինքը պետք արդեն իմանա, եթե անգամ չի բավարարում, այդ ասենք սովետական միության ժամանակ այդ նկուղային այդ պրոբլեմը կար, ասենք չի բավարարում, ուրեմն դու այսօր ես պետք է, այսինքն փորես ինչ-որ բաներ, բետոնյա ասենք քառակուսի բաներ կան, դա շատ շատ հեշտ է դա անել, շատ ու շատ էժան, այսինքն բաներով, կռունկներով կարելի է տեղադրել, փորած փոսերի մեջ փակել, ու ասենք մի անցքով մտնում ես ու շատ հանգի, այսինքն այդ բաները պետք է հիմիկվանից արվի, որտեղ դա կյանքերա փրկելու, ու շատ մեծ քանակությամբ, դուք պատկերացրեք, այսինքն սա մասին ոչ մեկ չի մտածում, լավ, պետությունը չի մտածում, որովհետև ինքը գիտի, կոորդինատները կտա, կասի ես Պրոշյանի վրի ես բաները մի ռմբակոծեք, կառավարության շենքը մի ռմբակոծեք, որովհետև այնտեղ Ադրբեջանի լիազոր դեսպան Նիկոլ Փաշինյանի ու իր ընկերների կազմը տեղեն, ասենք Երևանում, հա, մնացած տեղերը ռմբակոծեք, այսինքն եթե չպաշտպանվես, դու շատ մեծ զոհեր ես ունենալու, լինելու է քաոս, մենք հիմա չգիտենք որ տարածքում քանի բժիշկ ունենք, որ տարածքում, որ պատյեզդում քանի բուժքույր են ապրում, որ տարածքում ազատամարտիկներից քանիսն են պատերազմի մասնակցել, ով կարող է վերցնի 20-30 հոգանոց խմբի ղեկավարում, կամ լավ, այդ 20-30 հոգանոց խումբը, որ ձևավորվել է ինքնաբուխ, ում հետ կապ պաշտպանի, որտեղ զինվի, ում գնա, ում հրամաններին ենթարկվի, ինքը չի ճանաչում, չգիտի, այսինքն համակարգը քաոս է տիրելու, այդ աշխատանքները քանի դեռ հլը սերասո չի կատարվի, հիմիկվանից պետք է կատարվի, ես ձեզ ասեմ ավելին, եթե մենք այդ աշխատանքները կատարենք և թշնամին տեսնի, որ արա, չէ, սրանք պատրաստված են, ուրեմն իրանք իրանք ծրագրերը կփոխենք, ասեն, դե լավ, արի մի քիչ ուրիշ ձեր մտածեք, տենանք, մենք կարող ենք մեր ակտիվ այդպիսի աշխատանքով հետաձգենք այս հարցակումը, հասկանում եք, երբ որ դու տեսնում ես, ասեն, պատրաստ ես, պրոստը մոտենաս ու ականջը կտրես, մոտենում կտրում ես, բայց որ տենում ես ինքը դրած քարի վրա իրա դանակն ա սրում, ասում ես, չէ, լավ, հլը սպասի, տենում ես, հաջորդ անգամ կկտրեմ, երբ որ ինքը քնած, օրինակ, այսինքն մեր ակտիվությունից, անգամ մեր հանրային ակտիվությունից, որ կապված է նաև թշնամու հաջորդական քայլը, հասկանում եք, Սարգիս ջան, եւ այս ամբողջի վերաբերյալ, ասենք իշխանության վերաբերմունքը մեկն է, մեր վերաբերմունքը ուրիշը, ցավոք սրտի, մեր ձեռը ոչ ֆինանսներ կան,
ոչ ոնց որ ես նշեցի զանգվածային լրատվամիջոցներ, որը շատ կարևոր են։ Այսօր յուրաքանչյուր զանգվածային լրատվամիջոց դա մի թնդանոթ է։ Մի թնդանոթ, որովհետև այսօր պարտադիր չի մարդկային կյանքեր խլել մեծ քանակությամբ, կարևոր է կամքը կոտրել եւ դու կունենաս քո դեմ օրինակ, ասենք մի օրինակ, եթե կոտրես ադրբեջանցիների կամքը, դեմդ կունենաս 10 միլիոնանոց ոչխարների հոտ, վերջացավ։ Այսինքն կամքը կոտրելու խնդիր կա։ Եվ այդ առումով այսօր ադրբեջանցիները շատ ավելի առաջ են մեզանից, այն պատճառով, որ իրանց դաշնակիցը Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի իշխանությունն է։ Այսինքն հայ մարդու կամքը կոտրելու պրոցեսում լրիվ վստահել են Նիկոլին ու Նիկոլը գերազանց կատարում է։ Մենք խնդրեմ, հիմա դե հիմա մենք ո՞նց դրա հակառակն ասենք, ասենք չէ Ժորժ ջան, մի կոտրվեք բան, բայց մարդուն պարտադիր չի ամեն անգամ գաս ասես, որ դու բան ես։ Բավական է ասենք երեքը ծառայությունից գալիս է, ո՞նց էլ ինչ ասում ես, հետ իրանք կրակում են, բա դուք ասում ես հրամանքը չկրակելու։ Всё, այդ մարդու կամքը կոտրվա։ Եվ այդ զինվորի ծնողի, եւ այդ ծնողի հարևանների, սա մեկը մեկին պատահել կոտրվում։ Համադրենց։ Պարոն Սարոխանյան, նայեցեք, ես երկար տարիներ եւ ապրել եմ Ֆրանսիայում, ինչպես որ դուք գիտեք, ինչպես որ մեր ուկնդիների մեծ մասը գիտի։ Նախ մոռացեմ կարևոր բան նշել, ձեր խոսքից հիշեցի, ես եւ Ալեքսը կամ խոստուպ կազմը ինչու որոշեց, երբ սկսել էս հաղորդումները։ Մենք տեխնիկական որոշ մի քանի խնդիրներ եղան, որոնց պատճառով հակադրված եղանք մի քան 2 տարի գրեթե մի քիչ պակաս ժամանակ առաջ դադարեցնում մեր աշխատանքը, սակայն քաղաքում անգամ Գենելով այն փաստից, որ մենք քիչ դիտորդներ ունենք, քիչ հետևորդներ, որտեղ մեր հարթակը նոր է սկսում զարգանալ, մենք ցավոք չէ դադարեցեցինք, թեկուզ ավելի ուշ գնացած, ավելի հզորացած հետ են վերադառնում, սակայն շատ մարդիկ ասում են, որ ափսոս, պետք է շարունակենք, որտեղ մեդիա բլոկադա կա, շատ քիչ հարթակներ են, որ անգամ լավ չեն գործում կամ գոնե իակարակ հայկական շահերը չեն խոսում։ Մեր մեդիաների, պայմանական մեր մեդիաների մեծ մասը ապազգային թեզեր են առաջ տանում։ Դա կնի ռուսական, թուրքական, իրական չի, որպես կարևոր մեշայից դուրս են իրակ աշխատում։ Եվ մատների վրա կարող են քաշվել մի քանի արտակներ, փոքր կամ միջինչ ափսի, որոնք գոնը չեն վնասում մեր պետությանը կամ մեր ազգային շահերին։ Նայեցեք, ինչու՞ն է խնդիրը սադությամբ։ Խոսքը մի հիշեցի ես Չերչիլի խոսքն է, եթե չեմ սխալվում, թե Նապոլեոնի Չերչիլն է երևի հավանաբար ասել, որ ասում է երկիրը կործանել համար պետք է փոքրականակ մի քանի դավաճան եւ մեծականակ հիմարներ։ Հիմա ցավոք սրտի հասնեմ արցանագրում, որ այս 30 տարիների ընթացքում ինչ տեսել եմ, ես երիտասարդ եմ։ Ինչպես։ Ասում եմ, ենել ունենք, ենել ունենք։ Հա, ենել մեր թե դավաճաններ, թե ապուշներ, օգտակար ապուշներ, ասում են օգտակար ապուշներ։ Ուղղակի դավաճաններ։ Այսինքն առանց իրան վերբովկա անելու, առանց իրան կատարում են ինչ որ քեզ պետք է, հենա թողում ես անում, էլի։ Ադրանը խնդիրն է, ասեք, բայց դրանից զատ այս դավաճանների ճշնամիները, որոնք ղեկավարել են երկիրը, փաստ է, դա ոչ ոք չի կարող քննարկել, իրական չի, ով ինչ կասի եւ այլն։ Վերջիններս, հատկապես վերջիններս շրջանում, հա, Նիկոլի այսպես կոչված իշխանությունը, հա, նոսում եք ինձ դուք։ Հա, լսում եք ինձ, հա, շատ լավ։ Ուրեմն այս իշխանության հատկապես ինչու՞ն է ցավը, ինքան թե խոսում է ժողովրդավարության մասին, հիշում ենք, հա, մի ժամանակ առաջ ինքան անգամ հպարտ քաղաքացիներ, Հայաստանի հպարտ քաղաքացիներ եւ այլն, դա դադարեցրի, այլևս չի ասում, որովհետեւ արդեն գիտի, որ մարդկանց վրա դա ազդում է փիս, բայց վատը նրանում է, որ մենք թե ներքին լսարանին անդադար ասում ենք, որ մենք ժողովրդավարական երկիր ենք, թե որոշ ժողովրդավարների գների կամ այլ երկրների ասում են նույնպես, որ ժողովրդավարությունը այստեղ տիրում։ Բայց փաստը ինչու՞ն է, ժողովրդությունը ի՞նչ է, այն որ իշխանությունն է, հա, ժողովրդի իշխանությունն է, ժողովրդի կողմի, ժողովրդի համար։ Բայց փաստացի բոլոր քայլերում մենք տեսնում ենք, որ մենք աշա դիկտատուրա ենք մտնում, այլ աշնորք վնասակար դիկտատուրայի, որտեղ նույն ավականու նիստերին, կարմիր գծերի թանկացում։ Ինչ ժողովրդավարություն է, թեպետ ժողովրդի շահերին դեմ է, լուծում չի տալիս միջին կամ երկարաժամկետ։ Ու նին բանը որը վերաբերում է թե մեր արտաքին քաղաքացիական վեկտորի չփոփոխությանը կամ զանազան այլ տեսակի խնդիրների։ Հիմա մենք գիտենք, որ արջերը ովքեր են, հա, թե իշխանությունը, թե նրանց սատարողները, ներսից թե դրսից։ Մեր ուժերը ինչպես կգնահատենք մեր ուժերը։
Մեր ուժերացելով գրին հայրենիքում թե դրսում սփյուռքում ամբողջ կազմակերպված է ինչ լուծում եք առաջարկում որպեսզի ինչ որտեղ այդ միասնականությունը նորի ձևավորվի թեկուզ քայլ առ քայլ ինչ կանել ուզում ես միասնականը մեր Հայաստանի այսօրվա պետական կառավարման համակարգը այնպիսին է որ վերջ ի վերջո գալիս է մի ծայրահեղ վիճակի երբ որ ժողովրդի իրական շահերը բախվում են իշխանության կողմից որտեղրած իրանց եսի Եսի, նա ես սենց եմ ուզում, ու պրտավ, դու ոչ իման չես կարող անեց։ Հետո գալիս է ոստիկանը և առաջադրում է իր, այսպես ասած, հա, չակերտում, օրինական պահանջը, ու դու ոչ իման չես կարող անեց։ Հիմա նայք, ստացվում է բախում իշխանության հետ։ Երբ որ ինքը օրինական պահանջը դնում է, դու կան հավասար պայմաններում։ Այսինքն, երբ որ դու ոստիկանին ընդդեմ ես գնում, ասես, չէ, ախր էդի սենց ուզում ես բացատրել, դու արդեն հոտվացի տակ ես։ Ասում դու դիմադրեցիր ոստիկանին, կամ դու հարվածեցիր, կամ սենց արեցիր, կամ դու նենց արեցիր։ Երբ որ ինքնա բախումը սկսվելուց, ասենք ինքնա ինչ-որ մեկի վնասում, որպեսզի իրա բարոյական, ասենք, սենց ասենք, հոգեվիճակը բարձրացնեն, հենց մի հատ էլ պարգևավճար են տալի, հենց մի հատ էլ կարող է արձակուրդ տան արտահերտ, ասենք նա հանգստաց մարդ է սպանել։ Որտեղ ինքը ծառայություն կատարելուց է սպանել, ինքը ծառայում է, մարդը ծառայում է, ինքը շատ հերու մարդա, քաղաքական դերը արել։ Ինքը հրաման ունի, ինքը կատարի։ Հիմա տեսեք, ինչու՞ է կարող որ վերջի կետ որ գալի բախվում, միշտ իշխանությունը ճիշտ։ Որովհետև չկան այն մեխանիզմները, որով ասենք կարող է ժողովուրդը պարտադրի իշխանությունը կատարել իր տան։ Եվ մարդիկ շատ են մտածել այդ ալում, շատ են մտածել, ո՞նց ինչ մեխանիզմներով անեն, որ ասենք կարողանան պարտադրեն իշխանությանը կատարել ժողովրդի կամքը։ Եվ գիտեք, դրա հանճար լուծումը գտել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դրա համար էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոչ մի իշխանություն չի կարող ասի, ես եմ որ կա, չի կարող ասի, ախպեր ջան, վերարտադրվում եմ մինչ 2-4 տարի տրվել նախագահ։ Ցմա է, ախպեր ջան, հիմա մի հատ էլ սահմանադրությունը փոխեք, սենց եմ ուզում, չի կարա ասում, գիտեք ինչու, որովհետև ի սկզբանե ընդունել են օրենքը համատարած զենքի ազատության, որովհետև երբ որ գալիս է այն բախումը ոստիկանության և ազգի ժողովրդի, ոստիկանը զինված է ազգը, պրծավ, բայց ազգը չի կարա լինի բեսպրեծել, այսինքն սահմանները կորցրած, կարա լինի առանձին կորցրած իշխանավոր, կարա լինի մի խումբ մարդիկ, որ ուզուրպացրել են իշխանությունը, բայց ազգը ինքնին ամբողջ պետություն չի կարա լինի սանձարձակ։ Դրա համար ազգի ձեռը զենք տալը վտանգավոր չի, դա վտանգավորը միայն ուզուրպացնող իշխանության համար։ Ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ այսօր աշխարհի առաջադեմ ժողովրդավար պետությունն է եւ հասել է մեծ բարձունքների, տեսնում ենք որ ժողովրդավարության միջոցով է ինքը այսօր մոլորակի ամնա, ասենք Իրանից երկրորդ տեղ գրավող, ասենք զարգացման պետությունը 10 անգամ ավելի ցածր է, քան Ամերիկայի Միացյալ Նահանգը։ Ավելին ասեմ, միայն Կալիֆոռնիայի նահանգը, մենակ Կալիֆոռնիայի նահանգը, իր տնտեսության, եթե ինքը լիներ առանձին պետություն, աշխարհում 5-րդն է։ Այսինքն Կալիֆոռնիայից առաջ տնտեսության զարգացման նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներ, նա ընդհանուր սա Ամերիկան իրար է ձեգալած, Չինաստան, Ճապոնիա, վերջ, 5-րդը Կալիֆոռնիան, դե պատկերացրեք, ինչ հզոր պետություն։ Այդ հզորության իրանք հասել են մի բանի շնորհիվ, նախ ազատ խոսքը և այդ ազատ խոսքը ամրապնդող երկրորդ հավելյալ հիմնարար օրենքը, զենքի ազատությունը, որը ապահովում է մարդու ազատությունը։ Ու հանկարծ չկարծեք, որ ինչ-որ մի դելիկատ գալու է մեկի զայլեն տալի, ինքան ասի, չէ՞ որ իմ խոսքն ազատ է, ախպե, ու հա խոսա, կտան քյալես, վերջացա։ Որովհետև դու մենակ դու ունես, իսկ հազարները, այսինքն հազարները կարան մի օգուտ են դառնալ, այսպես ասեմ։ Այդ դա մենք չունենք, այս դա չունենք, դրա համար են վախենում զենքը բաժանել, անգամ վախենում են բաժանել այն վիճակում, որ ասում են սահմանամերձ արա, թուրքը գալիս է,
գուղացո զենք ու չի տալի վախումա։ Վախումա որտեղ ինքը գիտի, ա զենքը տվել իրա դեմա օգտագործի։ Որտեղ ինքը գիտի ինչ կանա խապե։ Որտեղ ինքը գիտի գյուղապետներին ոնց է հրանք տվել, արա էսի ծախիերի բերի մի տուր գյուղապետներին էլ արել են։ Որտեղ յուրաքանչյուր համակարգի ժամանակ այսօր առաջի դեմքնովա ու իրա պիրամիդան կառուցվելա, որտեղ սա անզեն ու վախն է։ Մենք ինչ կան օրինակներ ունենք։ Սերժի աղբոր տղեն, Սերժի աղբերը, Սերժի ես ինչ է, դոդը, դոդի տղեն, ես ինչ է, խպին, սպանին, են արին, դադախազ արա ինչ դադախազ, փողը կտակ կպրծնենք, չէ՞ դո դադախազին էլ կխպենք, վերջ, բայց եթե այդ հաբրգազը իմանա, որ ինը ամենաքյասիտն էլ իրա չխկլիկ 06-ից կհանի, զենքը ճակատի կշարի, ինքը կյանքում լկտի չի դառնա, համատացեք ինձ։ Համաձայն եմ ձեզ հետ, պարոն Սարուխյան, ոնց որ ասաց, գաղտնիկ այստեղ մեջա ու նայք մենք օրինակը բերեցինք անհատների փոխհարաբերությունը հարուստ հաբրկած եւ քյասի խեղճացած մարդ անգամ այդ դեպքումը հավասարություն մտնում ինչ մնաց իշխանություն եւ քաղաքացի փոխհարաբերություններ վերջացը հա պարոն Սարուխյան այդ խնդիրները ոնց որ ասած մենք հասկանում ենք ձեր տեսակետից ո՞րն են լուծումները հիմա սենս չկա, որ ինչ պետք անենք, որ ինչ պետք անենք, որ դրան հասնենք։ Հա, հիմա մենք կարանք ասենք դրա դասական պատանական, մենք պետք ազատականացնենք, ասենք իշխանության ԶԼՄ-ները, իշխանը տարանջատենք իշխանության թևերը։ Ես ես հարցի մեջ նաև ուզում էի նշեի Նիկոլի կոմից, որ ասում մենք հավարակել երկիր ենք, ի՞նչ ժողովրդավարական երկիր։ Հա, եթե դու սա իշխանությունը քեզ է պատկանում, ազգային ժողովը քոնը, գործադիրությունը քոննա, դատականը քոննա։ Ինքն էլ չի ասում, կա տես մի դատավոր, որին բան ասեմ չանի, չէ՞, ինքը չի ասում։ Այո։ Հա։ Այս սաղիրաննա։ Ու մի հատ բդխ-ը աստեղծի, ասենք այն դատավորներ, որը խիղճ ազդումա, օրինակ ասենք իմ դատավարության ժամանակ, եթե սա Խամաչիկ էի անվանը, քրեական գործ հարուցեցին, աստորեն ես ապշատ էի, ուղղակի ինքան անգրագետա, որ ասենք այդ քրեական գործ հարուցողը ինքը չգիտեր, որ Խամաչիկն ի՞նչ բան ունի։ Գիտեր ված բառը ու քրեական գործը։ Ասում Խամաչիկը դա քաղաքագիտական բառը, որ բնորոշումը քաղաքական գործ չի։ Ես իրան չեմ վիրավոր, ես բնորոշել եմ։ Ու իդեպ նույն բնորոշումը Նիկոլին տվել է նաև Ալիևը, Իլհամ Ալիևը։ Ասում է սա Խամաչիկը։ Ու պատկերացնում եք Նիկոլ Փաշինյանը Ալիևին, որը իրան Խամաչիկը անվանում։ Ասել է շատ գրագետ ու կիրթ մարդ։ Այսինքն Ալիևը գրագետ ու կիրթ է, որ իրան Խամաչիկը ասում։ Բայց ես Հայաստանի քաղաքացի, որ նույն բան ասում եմ, որ դու Խամաչիկ ես, ես հանցագործ եմ դառնում։ Դուք պատկերացնում եք, այսինքն այդ համատությունից հետո ես եկա եզրակացության, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե միայն Խամաչիկ է, այլ բարոյական օրենքների զուրկ է, այսինքն բոզ է։ Եվ այդ գրավոր գրել էի։ Հիմա ինձ հրավիրել են դատարան, դատեր, դատավորը լսեց ուղղակի ապշել։ Ես ինձ էլ ասեմ դատարանը դատական միստի սկզբից ես սկսել եմ ընթերցել Նիկոլ Փաշինյանի կողմից գրված այն գրքի մեջ եղած տողերը, հա, որը շատ լեկտիաբար ինչ-որ համեմատություններ էր ինքը անում իր գրառումների մեջ, այդ շատ հանրաճանաչ տարածված այդ գրություններ են, եթե հիշում եք, հա, իր գրքի մեջ գրած։ Ինձ սկսեցին դիտողություն անել, դուք գիտեք որտեղ է գտնվում, ես ինձ ձեր կարտակում ասում եմ, այդ ջան, այն ձեր բարոյական Նիկոլ Փաշինյանի գրքի մեջից գրվածն է ասել, որ ինքը հրապարակ տվել է գրադարանը ծախում է, դուք ինձ ի՞նչ եք ասում։ Այսինքն մի հատեսի վիճակ տեսեք, այդ դատավորը ինձ արդարացրել, ասեց ես տղեն ճիշտ ասում, ասում ես իրան չեմ վիրավորել, ես իրան բնորոշել եմ, այսինքն յուրաքանչյուր քաղաքացի իրավունքի իր պետության ղեկավարին բնորոշելու, լավ նավատնա, ստոր է, ստոր չի, բան, ես իրան վիրավորանք չէ, ես բնորոշեմ, չէ՞ պարոն, հա, ասում ինքը բարոյական օրենքը չունի, զրծկված է, դատավորը ինձ արդարացրել, դուք պատկերացնում եք երկու ամիս անց բդխ-ով իրան դատավորի պաշտոնից հանում Բարձրագույն դատական խորհրդակցություն, որ ասենք, իրան բնորոշել են, որ իբրիկը քաղաքական հայացներով ոշտված է եւ կողմնորոշություն արել։ Այսինքն ինքը պետք է ինձ դատե։ Դե հիմա ես մտնորդում ի՞նչ հաստատում։ Ստացվում դատարանն էլա, չէ՞ Նիկոլ։ Այն մյուս դատավորները կարծիքը դա պատվերն եկել է սրան դատելը, այլ պետքան ստե կամ դու գանեմ կամ այսինքն պետք է ինձ դատավորի բանից զրկվեմ։ Այսինքն այստեղ գալիս է նրան, որ երեք իշխանություններ այն երեք կետերը Ա առաջ մոլորակը 3 կետերի վրա էր, հիշու՞մ եք, ասենք մենք բանկար։ Այդ 3 կետերը հենց պետությունն է, որ հենվում է 3 կետերի վրա օվկիանոսում։ Այսինքն դա գործադիր իշխանությունն է, օրենսդիրը եւ դատականը, ու մեկը մյուսից անջատ պետք է լինի։ Դա անջատ չի։
Տեսեք, բարձ օրինակ, ինչա պետք անել։ Ես սա բացատրեցի դասական տեսանկյունից, հա, որ պետք է դա տարանջատվի, որ պետք է զենքի ազատություն լինի, որ պետք է իրական չորրորդ իշխանությունը այսօր դառնա առաջին իշխանություն, այսինքն լրատվական միջոցները, որը համարվում են չորրորդ իշխանություն, իրականում առաջինն են դառնում։ Այսինքն իրանց միջոցով կարելի է ինչ ուզես բրդել ու մարդկանց ուղղել լցել։ Դա սա դասական բացատրությունն է, բայց կոնկրետ այսօրվա մեր անելիքը միայն համախմբել։ Համախմբել, ես քանի որ ներկայացնում եմ Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպությունը, որի համանախագահն եմ, ես ասում եմ համախմբեք, գրանցվեք մեր էջերում, գրանցվեք, շատանան մեր կազմակերպությունը համացանցային կազմակերպություն, այսինքն մենք կարող գրանցվել լինելով աշխարհի տարբեր մասեր։ Ինչի համար է դա կարևոր? Որովհետև միասին շփվելով, միասին թեզեր առաջ քաշելով, մենք ձևավորում ենք այսօրվանից հայ մարդու, հայ տեսակի նոր արժի համատար։ Հիմա շատ ժամանակ ասում են, արդեն ո՞ւմ հետևից է, թանկ ինչի հետևը, գաղափար չկա, բայց եկե գաղափարը հենց դու ես, ձևավորի, ինչ ես ուզում։ Այսինքն կամաց-կամաց մենք այդ քայլերն անում ենք, բայց գետնի վրա այսօր իրա կառույցներով, քանակությամբ, բան ասենք կոնկրետ գործունեությամբ, անհրաժեշտության դեպքում փողոցները փակելու կամ հարավակ կազմակերպելու մարդաշատ լինելու տեսանկյունից այսօր ազգային ժողովրդավարական բևեռ կա։ Դրա համար էլ իսկ մենք ասում ենք, որ Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպությունը իրականում պաշտպանում է ազգային ժողովրդավարական բևեռի իր ծրագրերը, որովհետև մեր ծրագրերն ու իրանց ծրագրերը գրեթե նույնն են, բացառությամբ մի քանի փոքրիկ ասենք դիտողությունների։ Եթե ասենք Վեվերը համարում է, որ այսօր առաջնային իշխան այլ խնդիր է, մենք համարում ենք, որ այսօր, օրինակ, համարում ենք, որ այսօր ինքնակազմակերպման ջոկատների ձևավորման մեջ առաջնային, այսօր, որովհետև մենք չգիտենք առավոտյան հարթակում կլինի, թե ասենք 6 տարի հետո։ Բարո Սարուխանյան, նայեք, ուղղակի դեր մտքերը լսելով հարցերն առաջանում, նայեք, ես ուղղակի եթե սխալվում եմ, իհարկե, ես 2 տարի այն Հայաստանում եմ բնակվում, վերջնական եթե վերադարձել հայրենիք, այս փուլում ես մեծ համոզմունք ունեմ, որ Հայաստանում բնակվող հայերը, Հայաստանի քաղաքացիները, որոնք բնակվում են Հայաստանում, որոնք նաև ունեն իրավունք քվեարկելու, նրանց չնչին չափ, չնչին մասն է, մոտակա 10-ից 20% լինի, որ արդեն իսկ շատ է, նման իշխանությունն ասենք կոմունակեցնելու կամ գոնե հանդուրժելու, բայց իսկ մեր փոքրամասնությունը իրան կազմում այլևս, որտեղ անգամ նա փաստվեց քվեարկությունները, ընտրություններով, հավականո ընտրություն, չէ, հիշում ենք քաղաքապետարանի, ինչ խայտառակ պայմաններում նա պայմանացած ինքստիկան ընտրվեցին, ինչ փոքրաթի մարդիկ նրանց օգտին քվեարկեցին, դա դեռ ասում բավական ժամանակ է դրանից անցել, ընթացքում այնպիսի նրանք մեծ սխալներ են թույլ տվել, որ համոզված են, որ չնչին մասն է, սակայն մարդիկ են, որ նրանց ինչ-ինչ պատճառով հետևում են կամ պաշտպանում են, էլ ոմանք, որտեղ արդեն փող կապակցված են, թեև ֆինանսական իրենց ներդրումով, որ կապակցված են երբեմն բարեկամական կապերով, հա, կամ ինչ-որ կեղտոտ քայլ բաների մեջ նատախված են, եւ այդ վախից եւ այդ ամենից ելնելով դեռևս նրանց հետ են։ Մյուս կողմից համանդական փոփոխություն, այ դուք ինքը ուղայած բաները մտկերը մարդ այդ դուք խոսեցիք Ամերիկայի մասին, իդեպ նշենք, որ մի քանի տեսակի ժողովրդավարական մոդելներ գոյություն ունեն, թեկուզ ես մի քիչ արդյոք ֆրանսիականի կոմունակից եմ, որտեղ դա եմ ուսումնասիրել, դա եմ դրան եմ ծանոթ, եւ Հայաստանից ներկայի համանդրությունը մեծ մասամբ ֆրանսիական մոդելից է, ասենք, վերցվել եւ փոփոխվել, ադապտացվել մեր իրավիճակին 90-ականների։ Ամերիկյան համազգության մեջ երկրորդ կետում, ինչպես որ ասացիք, զենքի մասին է խոսքնում, որ ֆեդերալ պետությունը, Ամերիկայի միացյալ նահանգները իրեն իր կառավարությամբ չի մաչամտելու կամ չի սահմանափակելու զենք ունենալու եւ կրելու իրավունքը տարբեր իրեն նահանգներում։ Եվ տեսնում ենք, թե ինչ կարգի ավտանդություն է կազմակերպում Ամերիկան, երբ որ ինչ որ նախագահ կամ սենատոր կամ ինչ որ մեկ այլ պաշտոնյա կամ ինչ որ ռոբիստական կազմակերպություն փորձում է այդ կետին զենք ունենալու կրելու, ինչ որ չափով բակաբեկել կամ անգամ եթե ասեմ փոս գնա, անգամ այդ կետը վերացնել զենքով, նույնն է զենքի իրավունքով, ելում են ասում են մենք աշխարհություն ցույց չեն տալիս, անիշտ տեղի ունենում մարդասպանություն եւ այլն, 90%-ով 95%-ով ոչ օրինական կրիմինալ զենքերով են տեղնանում, իսկ մեր զենքերը որ տանը նրանք մենք օգտագործում ենք, որտեղ դա մեր մոտ ավանդույթ է, եւ դրանով նաեւ մեր պետությունը ուրեմն պաշտպանված է, ոչ մի հարևան պետություն կամ մոտի կամ հեռավոր երկիր մտքում չի ունեն անգամ, որ Ամերիկայի հանդեպ ոտնցգության գնա։
Հիմա Հայաստանը մետ կետ նմատիպ կետ չունենք դեռևս։ Բայց մեր մոտ ունենք համարարություն, որը մերն է, որը արդեն իսկ մի քանի անգամ փոփոխվել է, որը մի քանի անգամ արդեն այլասերվել է, հատկապես վերջին անգամ, հա, հիշում ենք շատերիկի հիշեմ երկու դիներից, Սերսարքսյանի ժամանակ, եւ այդ ամբողջը անօրինական անշնորհ ձևով փոփոխեցին։ Այն էլ դեպի արդեն ինքը որպես անձնություն իդեալական չէր եւ մեր պետությունը պետականությունը վայել չէր, ի սկզբանե։ Բայց նկատում եմ նաև իմ շրջապատում նույնպես, այնտեղ եւ դա ասում եմ այն դեպքում, երբ որ իմ շրջապատում տարբեր տեսակի մարդիկ կան, կամ մարդիկ ձեր տարիքի, որոնք վաղուց հասուն մարդիկ են, անկախական կլինեն թե սովորական շարքային քաղաքացիներ, որոնք այս ուղին անցել են վերջի վերջո 30 տարի կամ ավել, կան նաև երիտասարդներ, որոնք Սփյուռքում են բնակվել, ծնվածներով այստեղ, թե հենց դասական Սփյուռքից եկածածներ, այս մարդկանց 95%-ը դեմ է համալրության փոփոխության, կամ անգամ ասեմ ավելին, եւ որովհետեւ ինչի՞ եմ ասում, ինչու են դեմ։ Երբ որ ասում եմ ինչու են դեմ, պատճառը մեկն է, երկուսն է իրականում։ Մարդիկան տեխնիկական կետերին են մանանում, բայց եւ երբին ասում են ժամանակը չէ, մենք ավելի կարևոր գործեր ունենք անելու։ Բայց անգամ երկրորդ խումբը մեզ ասում է, ներկայիս իշխանություն կոչվածը, անգամ ասում են նույն այս բանը, այն մարդիկ, ովքեր քվյարկել են վերջին ընտրություններում այս իշխանության օգտին ուղղակի խուսափելու նախկիներ կոչվածի եւ դրադարձին։ Անգամ այս մարդիկ ասում են, որ այս իշխանությունը ոչ մի տեսակ իրավունք չունի այլևս որոշում կայացնելու, դա կլինի քաղաքային մակարդակում թե պետական։ Արդյոք դուք չեք նկատում, որ մեր ժողովրդը ինչ որ չափով, ցավոք ցտ այս պատերազմի ապտակից հետո եւ այլն, ինչ որ չափով ուղվել է գոնաշարուղերը եւ սկսում են ինչ որ ոնց որ կարծես թե ուղերը սկսում են նորից աշխատել ինչ որ չափով, եւ կարող է դրա հաջորդ քայլ լինի այն, որ համազգային համակարգացիական ինչ որ խում ձևավորվի, որ անդադ ընդլայնվի, շատանա ու գանք այն նրան, ինչ որ բոլորս ենք ակնկալում վերջապես մեր պետությունը ռեկավարի նորմալքած կողմից։ Շատ լավ հարցադրում եք, շատ ճիշտ հարցադրում եք, իդե անդրադառնալով է ձեր նախկին Ամերիկայի միացյալ նահանգներում զենքի օգտագործման քննություններին, ես մի բան եի ուզում ավելացնել այդտեղ, բայց ուզեցի ընդհատել, օրինակ ԱՄՆ-ում կան նաև այդպիսի քաղաքներ, ես հիմա չեմ հիշում այդ մի քաղաք կա հստակ, որտեղ զենքը ոչ թե իրավունք ունես ձեռք բերելու, այլ պարտադիր է։ Այսինքն եթե անգամ տանը տատի կա, ասում արա ես չեմ կարա, կապ չունի, տատի ջան, այսինքն սեղմում ես կրակում, կախի պատից, այսինքն պարտադրում է, ինքը դու պետք է ունենաս։ Պատկերացնու՞մ եք վերջի 30 տարվա ընթացքում այդ քաղաքում երկու սպանություն է, այնն էլ դանակով։ Այո, դաժե անգամ ավելի առաջ են գնում, հա, ոչ թե իրավունք ունես ազատ զենք, ոնց ուզում ես առ կամ գիտորի, այլ պարտադրան կտես, դա իդե ասացի, որ ասենք առաջ, որովհետև զենք ունենալը դա արդեն իշխանությունների համար դա այն զսպանակն է, որը չի կարա հաբրգի, ինչ ուզենա այն էլ ան, սենց եմ ուզում, սենց եմ անում, սենց եմ սենց եմ, ինչ վերաբերում վերջին ընտրություններին, ես կուզեմ ասի ցավոք սրտի մեր բոլոր ընտրություններն էլ առաջին ընտրությունից սկսած մինչև օրը կեղծվել են, ու այդ կեղծիկները եղել են տարբեր տիպի մակարդակների հիման վրա։ Մարդիկ կարծում են, թե կեղծիկը միայն այն է, որ լցոնում են արել, հետո սկսեցին լցոնում չանել, լավ փո բաժանում, շեֆերն ասեցին արա օլիգարխներին, հա, տեղի փոքրիկ իշխանիկներին, արասին ես կամ թալանում եք 5 տարի արը մեկ արա ձեռները չեմներ տանեք, բաժանեք մարդկանց բերաները փակեք, հա, սկսեցին կեղծել այդ ձևով, չէ՞, դա էլ կեղծի, չեն տրակաշակ բաժանելը կեղծի, բայց մարդիկ մոռանում է, դա շատ կարևոր հանգամանք, որ կեղծիկների մեջ մտնում է նաև տեխնատուների համար անհավասար պայմաններ ստեղծել կարող աշխատած։ Հայ, ես կարծես թե ընտրական օրենսգիրքը բացում ես ու ասում ես, անվճար պետական լրատվամիջոցներում տրված է յուրաքանչյուրին, ասենք 200 րոպե ժամանակ, հա, մեկ 20 օրվա ընթացքում 200 քեզ, 200 բոլորի, չէ՞, բայց հիմա տեսեք ինչ ինչա կատարվում բանի ժամանակ, ասենք 18 թվականի դեկտեմբերին Նիկոլ Փաշինյանի ընտրությունների ժամանակ ակնհայտ կեղծիկ,
Այսինքն մարտ ամսի մինչև դեկտեմբեր, մինչև դեկտեմբեր, այսինքն 9 ամիս քարոզ արշավ էր գնում մեկ տեխնացուի մար Նիկոլ Փաշինյան։ Իսկ ինձ համար, օրինակ, ինձ, ու ես եմ տեխնացում, ասենք, ընդամենը 20 օր։ Սա կեղծիկ չէ, սրանից ենքում կեղծիկ գոյություն չունի։ Այսինքն ժողովուրդը դե ուզում է, հա ժողովուրդը իր պարկած տունը պարկած չէ, պրոստը զարթնեց երազում տեսելա ուզում է Նիկոլին։ Ժողովրդին, որ ալիքը փոխում է, որ լրատվամիջոց լցել են գլուխը, որ սա է ապրելի չէ։ Այսինքն չեն տվել նաև Սարուխանյան Գագոյին հնարավորություն, որ գնա ասի, չէ, ախպեր ջան, ինձ ինչ պետք է, պետք է չէ ես, օրինակ եմ ասում, ես ինձ վրա եմ օրինակը բերում, որ անկախ մյուս մեկ ուրիշի անունը չտամ, ասենք վատ չզգամ։ Ախպեր ջան, այդ անհավասար պայմանները, որ արդեն ձևավորեցին, հիմա կարան էլ ոչ լցոնում ան, ոչ կարան էլ բաժանեն, ոչ բան, կեղծիկն արդեն կատարված։ Իդեպ, նույն տիպի կեղծիկ կատարվել է Լևոն Տեր-Պետրոսյանի ընտրության ժամանակ, առաջի ամեն առաջին ընտրությունը, այսինքն այն ժամանակ սովետական այդ ժառանգությունը ստացած քաղաքացիները, որ երբ որ ասենք կոմունիստական ընտրություններ էր լինում, պարտկոմները կազմակերպում էին, իրանք գիտեին ում էին ընտրում, իրանք չէին ընտրում հիշում մի ղեկավար ընտրելու, իրանք ընտրում էին կոնկրետ Պետրոս Պետրոսյանին ընտրելու, որը ասված էր։ Նույնը Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ իրանք չէին ընտրում նախագահ ընտրելու, որ ընտրեմ նախագահ, սրան թե նա, դեղինը թե կանաչը, կարմիրը թե կապուտը, բոյովը թե նիհարը, իրանք ընտրում էին կոնկրետ Լևոնին ընտրելու, դե կողքը նիհարն է, չարն է, կարմիրն է, թե կապուտն է, իրան հետարքի չինքը Լևոնին ընտրում, իրան արդեն Լևոնին ծերեր են, նույն հոգեբանական կեղծիկը կիրառելու, հասկանում եք, այսինքն կեղծիկների ցանկը այլապես պատահական չի դա, որ այսինքն Եվրոմիության, ասենք առաջադեմ պետությունների կողմից պարտադրված, հա, ընտրական օրենս գրքում այս կետերը մտցնել հավասար պայմաններ լրատվամիջոցներին, որ ընտրության ընթացքում պարտադիր նույն քանակ ժամանակ ունենան, այդել կողքից դնում, ուզում ես դրանից շատ, ուրեմն մուծի ես կան րոպեի, հիմա րոպեի 100,000-ի լինա, դե պարշյոր Տարուկյան Գագոյին ամբողջ եթերը 24 ժամ կվե գալի լրացուցի, չա, դե ո՞նց եղավ դի արդը, ընդե արդը վերջ, ես քո 200 րոպեն ու վերջ, ուզում ես փոխտուր, ուզում ես չէ, ու դրանից էլ հասկանում եք, կան մեխանիզմներ, որը լավ հրը դեր Ամերիկա չեն, բայց մինչև Ամերիկա դառնալը նմանատիպ փոփոխություններով, նմանատիպ բաներով, ենքա, օրինակ տեսեք, երբ որ սեպտեմբեր, հոկտեմբեր ամիս էր 18 թվականին, մի կնոջ սեղան էր, Նվեր Մնացականյանը առաջի կետեմ հրավիրել ինձ, կնոջ սեղան էր, ընդեմ Քոչարյան կար, ինչ որ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցներից մի երիտասարդ էր, որ եկել էր ու հիմնավորում էին, փրկություն ա վերջ, արդեն ընտրությունները նշանակված ա, ես ա դեկտեմբերին ընտրություն ա լինելու, դա մեր հայ ազգի փրկությունն ա, ես ասեցի ոչ, հնարավորին չափով այս ընտրությունն էլ ա պետք խափանել, առաջի ծաղում էին իրանց քմծի ծաղներով, ասում լսեք, եթե Նիկոլ Փաշինյանը հեղափոխությունը անում, Սերժ Սարգսյանի օրենսդրությամբ, սահմանադրությամբ և ընտրական օրենսդրքով, իդեպ երևի հիշում եք, հա, այն Սերժի կոստյումը, արտահայտությունը և իմ ու իրա մեկնաբանությունը, հա, հեղափոխության վերաբերյալ, այսինքն շատ հանրաճանաչ էր դառել, պատտվում էր ամբողջ, ես հենց այդ ժամանակ եմ հետ օրինակել, որ չի կարելի սա հեղափոխություն անվանել, չի կարելի, ու այսինքն ընդեղ եղավ մի այսպիսի դրվակ, երբ որ ես ասեցի, որ այդ տեսեք, կգա 2 տարի կանցնի և Նիկոլ Փաշինյանը ոչ մի փոփոխություն էլ չի անել, հետո արդեն ու չի են դատելու նախկիններ, ծիծաղեցին է սարին, բայց ես ու փաստա, ու գիտեք ինչն է հետարքին, մոտ 2 տարի չանցած, այդ եթերի եղած այդ բանը անհայտացավ համացանքը, այդ այդ դիտումները հավաքել են մոտ 500,000 դիտումեր հավաքել։ Ես հիշում եմ, նախորդ մեր հարցազրույցի ժամանակ դրա մասին ասացիք, ես փորձեցի գտնել, դա չգտա։ Նույն լրատվամիջոցը բավական չի, որ այսօր չեն ապահովում հավասար պայմաններ, որ մարդը տես կամ են կողմի, անգամ է երբեմն եղած ինչ-որ մի հատ հզոր բաններ են ջնջում, այսինքն ամեն ինչով են օգ, հիմա ես ասեմ այն ժամանակ նաև վերած օրինակի, նաև սահմանադրության անարդարության վերաբերը, ընտրական օրենսգրքի անարդար լինելու վերաբերում, ես իրանց բացատրում, ասում տեսեք, ժամանակին եղել է մի հատ օրենք,
Այսինքն եթե ուզում ես տեխնատուր լինես, հավաքում ես 1000 ձայն, եթե հանրությունը քեզ ընդունում է, ճանաչում է, 1000 ձայն հավաքելը կարծես թե հեշտ է, բայց իսկապես դիլետանտի մաս շատ դժվար է, այսինքն դու հոզորվում ես ցավը։ Բայց եթե դու հանրային ճանաչված մարդ ես, ոնք հա ճանաչում են, գիտեն, ինքը ոչ թե քո կողմնակիցն է, որ հա ես ուզում եմ իրան ձայնը, պրոստը ճանաչում ես։ Ձայնը հավաքվես եւ քեզ գրանցում են որպես տեխնատուր։ Եկավ մի բա, երբ որ ասացին, որ կուսակցությունների մասնակցության համար պետք է ուրեմն անպայման ընտրական գրավ $20,000 չափ։ Դուք պատկերացնում եք $20,000 չափը, դա մոտավորապես այն ժամանակով բանով, որտեղ մի սենյականոց բնակարան էր, այսինքն մարդ է, ես այսօր ապրում եմ մի սենյականոց բնակարան։ Այսինքն եթե որպես ես կարողանամ մասնակցեմ ընտրություններին, ես պետք է մի սենյականոց բնակարանը գրավ դնեմ բաբշե։ Ու հետո ես իմ կանցնեմ թե չէ, ու պրծա։ Հասկանում եք։ Այսինքն երբ որ ես իրան բացատրում եմ, լսեք, Նիկոլ Փաշինյանը, երբ որ եկել է եւ նորը ցույցնա նշանակում 2018 թվականին, այսօր այդ գրավը ի վիճակի են մուծելու նախկինները, այսինքն բարգավաճ Հայաստանը, հանրապետականը, դաշնակները, այսինքն բոլոր նրանք, ումդեն դու հեղափոխություն ես արել, այսինքն դու ումդեն անունով ասում ես, որ հեղափոխություն ա, եւ թողում ես օրենքը նույն օրենքներին չէ, $20,000 դիր ու մասնակցի, այսինքն դու մենակ $20,000 ընդամենը մենակ գրավ ես դրաշված գրասենյակ չհասված տրանսպորտը, այսինքն առելի թվեր, դե ասում եմ, դե կուսակցություն ես թող անդամները $1,000 իրա, այսինքն կա այդպես կուսակցություն, որ ասենք կես միլիոնանոց զանգված ունի, որ ամեն մեկը ասենք կես դոլար էլ որ դնի, ասենք $200, $500 գումար հավաքեց, այսինքն մենակ ուտոպիստական բան ա ստացում, այսինքն այդ օրվա ու մինչև օրս այսօրվա ընտրական եւ սահմանադրությունից որպես հավասարի կարող են օգտվել նախկինները, որ թալանել են գումարը, այսինքն ամեն ինչը դրված է եւ իշխանական լծակ ունեցողներ, այսինքն մնացած ազատական մարդիկ, ովքեր հենց այդ նման երևույթների դեմ պայքարել են, այսօր ցնկացած նրանք իմիջի, ես օրինակ մեծ բավականություն ստացա, որ գոնե ազգային ժողովրդավարական բևեռես վերջերս դրամա հավաքարես եւ մոտ $200,000 չափ, ասեն գումար հավաքվում, ես համոզված եմ, որ դա միայն նպաստ կտա ժողովրդավարության։ Տեսեք, այդ մարդկանց մոտ հաջողվեց էլի անել, բայց ինչքան ուժեր կան, ինչքան առատեր կան, որ այսօր դուրս են մնում ընդունությունից, այլ անարդարություն։ Մենք տեսեք, ես արդարության եւ անարդարության օրինակները բերում եմ ինչքան խորքային, թե անարդարությունները որտուց են գալիս, այսինքն եթե այսօր իշխանությունները այդ բաները չի ու, որ ասենք քո հանրությունը պետք է համապատասխանի քո եղած օրենքների հետ, եղած հավասարության կամ արդարության սկզբունքի։ Բարո Սարոխանյան, ասեմ ավելին, ձեր խոսքը շարունակելով, նայեցեք, խոսում ենք արդարության մասին, օրենքան կարող լինել անգամ անարդար, օրենք անգամ, որտե մարդու կողմից է կարող լինի թերի, դրա ժողովրդը պետք է ազգը անդադ, երկրի տվյալ երկրի քաղաքացի պետք է անդադ մոնիտորի ենթարկի, քննադատի եւ նաեւ մարդկանց առաջտանի, որպեսզի իր աշխարհը իսկապես պաշտպանեն։ Բացի այն արդարությունից հիշում ենք նախկին նախագահի օրինակը, որին շատերը մոռացան եւ երբ որ հիշում են, դուք ձերքին պաղպաղակ են հիշում, Արմեն Սարգսյանը։ Եկավ նախագահեց ազգային ժողովում ընդունված օրենքները իրեն ստորագրությամբ ուժի ուժ տվեց, հա, օրինական դարձեց, լքում էր կարծես դա կամ արդեն լքեց, նոր բացահայտվեց, որ նա երկխաղացի եւ չէր կարող անգամ լինել նա երկրի նախագահ։ Պատկերացնու՞մ եք, իսկ մյուս կողմից ունենք հայրենակիցներ, ամեն շնչեցնեն, որոնք դրսում են ապրել, դասական սփյուռքից են անգամ, այսինքն ցեղասպանության զոհեր, որոնք եկեն եթե վերադարձել հայրենիք, նախ իվարը շատ մեծ դժվարությամբ են ստանում քաղաքացիություն, երկար է ձգձգվում, մարդկանց ինքնամաշ են անում, եւ անգամ տարիներ անց իրենք չեն կարողանում ներկայանալ, որովհետեւ այնտեղ պայմաններ կան, ժամկետների եւ այլն։ Հասկանու՞մ եք, համանարդար է։ Բերում չէ Ժիրայ Սեֆիլյանի, որը Փարքասո գոնե վերջը ստացավ քաղաքացիություն։ Հա, տեսնու՞մ եք, երկու տաղուներ ինքը չեր օգտվում քաղաքացիներու իրան։ Ուղղակի մյուս կողմից է, նայեք, գիտեք ինչ է, ոչ թե սա սփոփանքի համար եմ ասում, ինչ որ մեզ արդարացնելու եւ այլն, բայց փաստեր մի քիչ այն ուսումնասիրելով, քանի որ խոսեցինք Ամերիկայի մասին, ին բանը կարող ենք վերցնել, օրինակ կվերցնենք ուրիշ երկրներից, բայց Ամերիկայի վերաբերանալով իրենք, եթե չեմ սխալվում, ժամկետներից թերի եմ, ավելի շատ այդ հանգամանքներ ու երևույթներն եմ հիշում, 7-9 տարի, 7-ից 9 տարի ինչ որ այդ ժամկետ քաղաքացական պատերազմ ընթացավ, այսինքն անկախության, հա, պատերազմ, այդ դուք ես ուզում
լրացնել, բայց դուք ինքներդ ասացիք, այսինքն իրանք իրանք առաջին միակ քայլը արդեն արել են, իրանք իրանք շոկեքաշը դրել են ճիշտ ռելսերի վրա, այսինքն դրել են ու արդեն շոկեքաշը դնում է, երբեմն հարհակ, երբեմն դանդաղ կամ բան, բայց ուղղությունը արդեն իրանք որոշել են, այսինքն բայց մի անգամ պետք է տանջվի, հիմա ես մեր ժողովուրդը պետք է մի անգամ ինքը պետք է հասկանա, ինքը պետք է հասունանա, որ մի անգամ ինքը պետք է հելիք կայենի ներքին թշնամու վերա ու ինքը ճիշտ ռելսերի վրա, որ դրեցի ուրեմն կետած. Այսինքն կարևորը ըստ վեկտորն է, ոչ թե վեկտորի ուժը, ես չգիտեմ, եթե դուք տեխնիկական կրթություն ունեք, կհասկանաք ինձ ինչ եմ ասում, այսինքն ոչ թե անգամ ուժն է կարևոր, դա լավ ոչ ինչ, սկզբի թող մի քիչ դանդաղ, այդ ուղղությունը ճիշտ է։ Ուղղակի պարոն Սարուխանյան, դեպի Գյումրի, բայց մեր շոկեքաշը դրել են դեպի Մասիս ու Արտաշատ, դեպի ուր է, ասում դե դե դանդաղ մի թող աշխատի, մի խանգարեք, ասում ես, այսինքն անկապ մարդիկ, ասում ենք Գյումրի ենք այդ, բայց էսի դումա բան Արտաշատ ի՞նչ եք մեզ, չէ հանգիստ մի խանգարեք բան, այս ասած այս ուղղությունը, ուղղությունը ներեցեք իհարկե, ուղղակի արդեն ժամանակը սուղ է, մեզ մնաց մոտ 8 րոպե, ես մեկ հարց վերխոսքս ավարտեմ եւ հարց ուղեմ, ուշադի դեզ լսեմ, փորձեմ, բայց խնդրելը որ կա, եւ Ալեքսին է խոսք տանք եւ այսօր կավարտենք։ Սարգսյան, ներողություն, ուղղակի շարունակելով պարոն Սարուխանյանի ես հարցը ավարտեմ, էլի մի քիչ, մի քանի բառով։ Ստեղ պարոն Սարուխանյան դուրս է գալիս, ոչ թե միայն խախտում են այն մարդուն տեխնատուին, չէ՞, որ իրան ձեն չեն տալի, բան չեն տալի, իրանք նաև դուրս է գալիս, որ մարդկանց են խախտում, ընդրանք չեն տալիս, որովհետև իրան գրել են այսպես մի հոգի, ասում են սրան պետք է ընտրեք ու այդքան բան, բացի նրանից, որ դուրս է գալիս, բացի նրանից, որ անտարվողին իրանք իրավունք չեն տալիս, երկրորդն էլ, որ ժողովրդին չեն տալիս, որ մարդը կողնովոշվի, հասկանա, ոբշեմը ձեզ ասած, խախտում են այդ պահով, որ ժողովուրդը ընդրանք չունի։ Այսինքն ամեն տեսակի ընտրությունից զրկել է, հիմա տեսեք 15 բանի Սերժ Սարգսյանի ընտրական բանի սահմանադրության փոփոխությունը, որը պատուհասին բերին կապեցին մեր լզին, այն ժամանակ մի բուր մարդիկ են հանդես գալի, որ ժողովուրդ մի թույլ տվեք սա, մի անհնարավ կետակ գործա, չէին հասկանում, այդ մարդիկ չգիտեին այդ սահմանադրության զորությունն ինչա, ոնց է, չեն էլ պատկերացում, եղավ որ ասենք բերեցին կապեցին այնպիսի սահմանադրություն, որ ասենք ցանկացած մի գործակալի կնշանակեն մի պաշտոնի, որ նույն Նիկոլ Փաշինյանի տեղը, այսինքն կնշանակեն եւ ցանկացած հարց դատարանն է ինքը, վարչապետն է ինքը, ազգային սա ինքն է, մի հոգու այդ հարցը լուծում է, սա պետության այդ հարցը լուծում է, այլոց այսինքն ես դա կոչեցին սահմանադրական բարեփոխ, բաթը հետ որ անունը դրեցին բարեփոխում, ի՞նչ է բարեփոխում, ժողովրդավարությունը կանոնը նրանու, որ ասենք երկրի կառավարման ընթացքում քաղաքացին ավելի շատ ասենք կառավարելու այդ իրավունքը ստանա, բայց դու իրանից պակասեցնում ես, հա, առաջ գոնե ընտրում են ազգային ժողով, մի հատ էլ նախագահային ընտրում, չէ՞, գոնե ասենք երկու անգամ էլ մասնակցում, հիմա ասում չէ մի անգամ մասնակցի երկու նախագաներ, բանը սա ես, այսինքն իրա պակասացնում է իրա երկրի կառավարելու այդ իրավունքը եւ գործառույթները, առնա դրում են բարի, ասեն բարի փոխումը դա իշխանավորի, դե դա նույնպես մշակված է արված, այնպես բարներ են այլասերում, հայնասիրություն, ժողովրդավարություն, հիմա հիմնականի ժողովրդավարությունը փոխում է, հիմա ուրիշ բան են մշակել, հիմա ասում են մասիսարը հանեք, արդյոք հանեք ձեր գերպի վրա, ո՞ ձեր հարևանները 3-4 կողմից մուսուլմաներով պատված է, Սախպի ջան, ընդե թուրքերը, ընդե ադրբեջանցի, հարավում ճիշտ է անունը Պարսկաստանը, Իրանը, բայց այդ գոտիում ապրում են թուրքալեզու, ասենք բարերը, Սախպի ջան, հյուսիսում թուրքերը, այսինքն ճիշտ է Վրաստանը, բայց Մարնեուլ Շաումյան ասած, ասենք թուրքերը չէ, այդ ցավը տանեմ, որ դու պարտի գոնե քո հայերենի հետ միասին քո զինանշան վրա, նաև թուրքերը պետք է գրես, չէ, ասենք Հերմնեստը, օրինակ պարտադրում են, հիմա էլ իշխանավորը կասի դեմ քո դրամաբանական ախտյան, բայց թուրքերի մեջ ապրում ես, թուրքերին չգես որ հասկանում ես զինանշանը, հասկանում ես, այսինքն այդ տիպի դրամաբանությամբ, այսինքն ստորացնող այդ ցածր օրակի կարող են անել ամեն ինչ, եւ դրա համար մեր վիճակում գոնե մեկ անգամ ինչպես Ֆրանսիայում
ինչպես ամերիկայում, չէ՞։ Մենք պետք է եւ պարտավորա հենց դա։ Մի անգամ որ դրանից հետո յուրաքանչյուր ընտրությունից հետո յուրաքանչյուր ընտրվողին ոչ թե մենք շնորհավորենք, այլ մի շորտեղ նաեւ ցավակցենք եւ շնորհակալություն ենք։ Այսինքն դուք պատկերացրեք ինչ մշակույթ էր ձևավորված Հայաստանի Հանրապետությունում։ Երբ որ մի պատգամավոր անցնում էր, պատգամավոր էր դառնում տեխնատուներից, որ զանգում էին էլ ընկեր ու բարեկամ, որա շնորհավոր ախպերս, շնորհ, ինչի՞ մար են շնորհավոր, որտեղ գիտեին, որ ընկերը մորը փորը, արապելու սոր, շնորհավոր ախպեր։ Այնինչ, արա դու եկել ես գլուխդ կոխել ես ցավիտը, որ մեր խնդիրները լուծես, հնդակարակ ես քեզ պետք ասեմ շնորհակալություն, արա անդար գլուխը դրի դարդի տակ, դուք հասկանում եք, մոտեցումների տրամաբանությունն է մաս։ Եվ հավատացեք, որ գալու են այն ժամանակ, հենց ազգային իշխանություն ունեցա, մենք յուրաքանչյուր ընտրվողից եւ շնորհակալություն ենք հայտնելու, որ գլուխը մտցրել է ցավի տակ բոլորիս խնդիրը լուծելու համար։ Եվ ինչ որտեղ ցավակցել են, որ ցավ տանեն։ Կդերվար էլի տանի ստեղից, բան երեքու կարոտից, բանից ցերեք դիշերտ գլուխը կոպես ցավերի տակ։ Այսինքն հասկացեք մոտեցումները։ Եվ նման մարդուն իհարկե պետք է նաև մենք երախտապալ։ Բայց ոչ թե շնորհավոր հաստատ։ Պարոն Սարուխանյան, եթե շնորհավորելու է լինի, մեկս մեկից պետք է շնորհավորենք։ Ես ձեզ դու ինձ, որ շնորհավոր որ կարողացան ազգային մարդուն բերել իշխանության։ Իրար պետք է շնորհավոր ոչ թե այդ։ Ու որ բերել են։ Նայեք, մի վերջին հարց պետք է ցավոքցրտ նորից ենք իհարկե հանդիպել խոսելու, նայեք, ես մի զուտ անեկդոտային դրվակ Ֆրիդերբեր Ֆրանսիայում էի բնակվում, այնտեղ ընկերոջ անձ ներկայացավ ընտրություններին ավականու այնտեղի Մարսել քաղաքի, արդյունքը չասեմ, որ միշտ հասկանա ու մասին է խոս գնում, ինքը հաղթեց այդ փուլում։ Ես իրեն ասեցի գնա ներկար, ասեցի ի՞նչ ներկ, իրոք չհասկացավ ի՞նչ, նկատին ասի մազեր է, ինքը դա բավական երիտասարդ է, դեռ ասեցի ինչի համար, ասեցի որ այնքան դարդու ցավի տակ ես ընկնում, որ մազերը սպիտակելու են, հիմա կանից անդադ ներքի ընթացքը, որ չնկատեմ ու մազերը քիչ-քիչ ջերմակում է, հա։ Վերջին հարցը կամ պարոն Սարոխանյան, հաջորդ հաղորդմանը էս տրամասին ավելի խորը խոսենք, ես ի՞նչ ու մեկնարկային մեր հաղորդումներ։ Լավ, խոսում ենք ժողովրդավարության։ Նախ նշեմ, որ երբ նա մարդ մեր հայնակիցներից ասում են, որ նայեք, ամերիկան ժողովրդավարություն, Ֆրանսիան, դա ռուսական ռոպագանդայի տակ, գիտեք, այդ հերոստալիկները ռուսական ուղագիտան ուղագի պետք է արգելվեն, ինչպես որ որոշ երկրներում արգելափակեցին Սպուտնիկ եւ այլն, եւ անգամ անուղագի ապազգային այդ մեդիաները բոլորը, իական չի ռուսական կնի թե այլ երկրի, եթե ապազգային պետական շահերի դեմա կամ պետքա սահմանափակվի կամ ամբողջովին փակվի շնորհքով օրենքի ուժով։ Բայց նայեք, ասում եմ, երբեմն այլասերված ամերիկան, ֆրանսիան, ուղղակի ես այնտեղ ասում եմ, ուժեղ են այդ պետությունները, դա ժողովրդավարությունն է։ Թերացել են, թույլացել են որոշ առումներով, մշակութային եւ այլն, որտեւ ժողովրդավարականից զատ, ժողովրդավարականից մի կողմ մոռացել են եւ ուրացել են ազգային, այսինքն մեզ պետք է ազգային ժողովրդական, այսինքն այդ սկզբունքները, որովհետեւ մենք հավասար, այնքան նույն այդ սկզբունքները ժողովրդավարության մեր ցեղակրոն շարժմանը մեջ կա ներդեի մոտ, հա, եւ ոթիների, ասենք, հավասարության մասին է խոս գնում, որ պետք է անգամ մայը արչեւ, ամեն ինչ արչեւ, ոթիները, զավակները ազգի պետության հավասար լինեն։ Մի հարցս հետեւյալն է, այնուամենայնիվ ռուսանով համանախագահին եթե թույլ տակ, հաշվի առնելով որ 30 տարի է ժողովրդին անդադ խաբել են, պատճառները գիտենք, մեդիա եւ այլն, սկզբից գումարով գումարած 70 տարի դրան էի գալիս, ես ինչ որ ասել ես անգամ դուք ինձ լրացրեցիք, գումարած դրան սովետական այդ բանը, էլ կարող ենք ավելի հեռու գնալ պարսկական, այսինքն մեր ոչ ազգային բաներից, ոնց որ խառնված է, խապել է մի բանը, պարտադրել է ուրիշ բանը, խապել է ուրիշ բանը, հա, դա խապել է միսը, դա խապում ձելի, որ լենի պապին չներ, ես ինձ մտածել եմ, արդյոք մենք ազգային մտածողություն ունեցող մարդիկ, դա կնի քաղաքացված անձի կուսակցություններ, անատներ, այս խումբը որ կա, չգիտեմ, որքան կարող են գնահատել։ Արդյոք այնուամենայնիվ սկզբնական փուլի համար, այդ անցողային համակարգը ստեղծելու համար, կառավարություն բերելու համար, արդյոք պետք է շարունակենք դեռևս ժողովրդին համուզել, որտեղ դա իհարկե տեղի կունենա հաստատ։ Արդյոք ուղղակի ինչ գնով, ինչ զոհերը, ինչ գործներ պետք է ունենան կամ ինչքան ժամանակում։ Արդյոք ավելի ճիշտ չի ձևավորվի ինչ որ օղակ՝ տարբեր մարդկանցից բաղկացած ուժերից,
որոնց մեջ ներգրաված կլեն խիստ բանի մաս մարդիկ, որոնք ունենան մաքուր բնութագիր, այսինքն անցած ուղում նրանք սխալները մեծագույն թույլ տված չեն լինի, հա, այսինքն դավաճանական եւ այլն։ Եվ այս օղակով մենք հակադրենք ամեն ձեւ, օրենքի շրջանակում ինչ որ թույլատրվում է, այդ ձևերով մենք բերենք այս մարդկանց իշխանության։ Թե արդյոք պետք է դասական այս ընտրություններին սպասենք, ներկայանանք, ինքը արդյոք հետևյալն է հիշում, որ կապ ստացվի, արդյոք ընտրությունները պետք է այս հարցը լուծենք, թե ինչ որ ազատության հրապարակում այդպիսի հարթակներում ձևավորվել մարդիկ, ի այդ կան նոր գորգիսյաներ եւ մեծանուն հայեր ազնիվ ու գնանք առաջ։ Հասկացեմ, մենք նորից այս ձեր հարցադրումը, ասենք այդ իշխանել միտքը զարգացնենք, գանք ասենք այո, դա էլ է ձեր բան, բայց վերջը գալու ենք բախվենք այն պրոբլեմին, որը մենք այս մեր հաղորդման այն ամենասկզբից ենք խոսում, հա։ Այսինքն գալիս է մի հատ փուլ, եւ որը ասում է չեմ անում, հա, չեմ անում, իշխանություն ունեմ, չեմ անում, դե գնա, հա բախվի, հա բախվի, նման լինի դա 10, 20, 50, թե 100 հոգանոց խում, որը դուք առաջարկում եք այդ ձևաչափ քիչ թե շատ մաքուր մարդկանցով ընկերել, նախ եւ այդ մաքուր մարդիկ ընտանիքներ ունեն, որոնց պետք է սնեն, այսինքն հենց ձևավորումն է, այսինքն ու շատ իմ նման շատ մարդկանց ես գիտեմ, որ աշխատանքից զրկված, մնացած որ աշխատանք սիրողական կարգով են քաղաքականության զբաղվում, ուղղակի քո հետ համամիտա, ինչ որ դեռ միտեր կանչվես գալի կայմա թողում եմ, բայց չափից ավել չի կարելի, որովհետև կարող են նկատողություն անեն, գործից կհանեն։ Հիմա պեսե նախ այդ մարդկանց այդ խումը ձևավորելու ֆինանսավորումը, ֆինանսավորողը ովքեր են, ովքեր արդեն իսկ ռուսա-թուրքական էս համակարգի տակ պարկած օլիգարխները եւ օլիգարխների տակ եղած սա պարկածներն են, այսինքն իրանց զգուշացում դաժե ընդդուրք մինչև լցակայանում աշխատանք ունեցողը իրան ասում են, ես ինչ չէ դիմ ծուր երկար կայնարկացավ, չէ մյուս անգամ նայ դա ռադարը, թե չէ, այսինքն ամբողջը հաշվարկը, դրա համար այդ խումբը անգամ եթե ստեղծում ես, դու պետք է ունենաս այն զանգվածը գոնե մինիմալ, որ բացատրականով մարդկանց մեջ արտնացրել ես, որ եկել ա գոնե, որպեսի դու ամրապնդվես, թե չէ անհնար է։ Հիմա տեսեք, այդ խումբը, որ ասում են, հա, պատկերացրեք ազգային ժողով, ազգային ժողովում ասենք սովորական 130 կան, 1 հոգի են, հա, 71 հոգին, այս թիմն է 60 հոգին են թիմը, օրինակ եմ, այդ 60 հոգով դու քեզի հաճը, կամ լավ 61 հոգի մի տեղ է, 60 մի տեղ է, մի ձայնի տարբերությամբ, գերիշխանությունը այսինչ ուժի կողնա, դու 5 տարի քեզ հաճը այդ 60, ինքը հա դեռ բարձր 61 ընդեն 60-ի, 61 ընդեն 60-ի, 61 ընդեն վերջացավ, այսինքն անգամ ազգային ժողովում լինելու դեպքում դու սահմանափակ ա, եթե հույսը դրմես մենակ այդ խմբի վրա, վերջացած ես, այսինքն այդ խմբը ենք անեղակ, որ քեզ մի անգամ ձայն տվին, բայց մասաների ասենք զանգվածի պատժիշկա չունես, զանգվածների ասենք աջակցություն չունես, դա պարտվոց, այս կան խելոք միտք ուզում ես, այսինքն դու պարտավոր ես բանան, ես ասեմ ավելին, օրինակ իմ միսիան ես համարում եմ հետեւյալը, որ ես պետք է ամեն ինչ անեմ, որովհետև մենք պետականորեն այսօր այդ փուլում ենք, ոչ թե ես եմ որոշել փուլը ոչ ցած բանը, չէ, իմ համար ուրիշ բաներ կարայի անձամբ իմ անձի համար ուրիշ բաներ որոշեմ, որ շատ լավ են իմ sense argument, but just տեսնում եմ, որ այս փուլը պետք է այս ազգը անասնի, մեր ազգը անասնի, որովհետև ինձանից հասնում է, այս շատ մարդկանց արտնասնում, թող ինձի ներողը լեն իմ ներկայացուցիչ մյուս շերտերի ներկայացուցիչները, բայց որ 35 տարի ես արտնասնում եմ զբաղվում, եւ չեմ ասի անարդյուն, կամաց-կամաց սկսել են հասնում, ես օրինակ շատ ուրախանում եմ, որ ես 30 տարի առաջ երբ ես բաները եմ խոսում, դրա համար ես կարողա հարցակվեին ուզանային ծեծեի, այսօր է դու իմ բանը, ինչ որ 30 տարի առաջ ես կարող է պատժվեի, այսօր է դու իմ բանը, նստում եմ տաքսի, տաքսիստն է ինձ բացատրում, իշնում եմ բակ, ասենք նարդի խաղալուց նայում եմ, դեռ նարդի խաղացողներն են ինձ բացատրում, մետել բակը տնգում են, ունես է բացատրական են տալի, անդու ուրես արա մենք է, արա ես ուրախանում եմ, մի կոմի ճիշտ է, մի պա մարդկային զայրութը, ինձ ա բացատրում, հետո ուրախանում, ասում եմ, ախր սա ինձ շատ ակնա, իմ ու իմ ընկերների,
Այսինքն 30 տարվա ընթացքում չունենալով լծակներ իշխանական, չունենալով կրթական համակարգում, ասենք փոփոխություն մտցնելու հնարավորություն, մենք մեր ջանքերով այս ամենը հաստրել ենք ազգին։ Սա չերևացող հաղթանակը։ Հասկանում ես, իսկ երբ որ մենք արթնացնենք վերջնական ժողովրդին, որ տերը դու ես արա, այսինքն ինքը հենց տեր դառավ, հավատացեք, ես կգնամ հանգստի, որովհետև ինձանից էլ լավ կազմակերպիչներ կան, ինձանից լավ պատմաբաններ, ինձանից լավ տնտեսագետներ, ինձանից ու քեզանից լավ լրագրողներ, արդեն ազգը, որ արթնացավ, լավագույններին ընտրելով դետա։ Մենք էլ կմնանք, ասենք, պատմության այդ գրքում, որ ժամանակին այդ արթնացումով էինք զբաղված։ Հասկանում ես, հա փառքը Աստված տա, որ մեր կյանքի երանդում պրոցեսի ընթացքում տենանք այդ արթնացումը և այդ արթնացած ժողովուրդը մեր կարիքը ունենա իրանց հետ կառուցելու այս երկիրը, դա այլ խնդիր է։ Հասկանում եք, այն որ դուք ասում եք, առանց խոսքը հայտ խնդիր է, հետ էլ գործել, հետ էլ թողել, ի՞նչ վատա։ Ուրեմն այսօր հենց այդ բանը է սպասում։ Նոր մարդիկ, այսինքն բժշկության մեջ կան տենց լատինական բառը սեկվեստրա կոչվում, այսինքն հիմնական ոսկորի ճանաչված մասեր, հա, սեկվեստր։ Այսօր կան ազատական մտածող մարդիկ, որը իր դաստիարակության շնորհիվ, այսինքն ճակերտներում շնորհիվ նեղացկոտ է։ Այլա գաղապարները նայում ես նույնն է, իմ ասածի նման է։ Ինչ որ ասում եմ, ուզում եմ, իրա ուզած է, լեն ես միտք ասում, որ ասում եմ, ոչ չի անցել, շատ լավ բաներ ասում։ Բայց ինչի չես գալու, որտեղ նեղացկոտ է, իրա բնույթից է ինքը տենց ատած։ Սեկվեստր, այսինքն ինքը կարող է օգուտ տալ, բայց քանի որ ինքը բնավորության մի քիչ նեղացկոտ է, նեղաց է գնացել, այ ցավտան, դրանց անգամ դրանց է հավաքել։ Հասկանում եք, ինչ եմ ասում։ Ես լավին հասկանում եմ, այդ որ ասացիք անջատեմ ու։ Այսինքն դրանից է գալիս այդ անջատումները, էլի։ Անծայրածի խոպան է, ես ձեզ ասեմ։ Հիմա տեսեք, ես այն կազմակերպությունը, որին ես նկատեմ, համանախագահներից մեկը բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հզորագույն մի պատմաբան, հզորագույն մի անձնավորություն, գիտելիքներով լի, մի կերպ է ոտերը ստեյից տարել, մի կերպ փախել է իր ընտանիքին, վերցրել ամերիկյան ծրագրով, իրան փախցրել են, խփեն, կվերջացնեն, քիչ են խփեստանում, քիչ են մեր երկրում Նավալնի արել, ցենց ասեն, շատերի։ Հիմա այդ մարդը փրկվել է, բայց ինքը օգնում այն։ Այսինքն այս գաղափարական դաշտը ձևավորելու ընթացքում շատ է օգնում, որ մեր կազմակերպությունը անգամ ավելի ինքնաառաջարկես տեսնենք այս ամեն ինչը։ Ես անգամ դաժե կառաջարկեի ձեզ հաջորդ մեկ հաղորդում, ասենք տվյալները բանանեք, ծանոթանեք, հրավիրեք ձեր, դա թեթարքի, անշուշտ շատ թեթարքի հաղորդում կլինի։ Անպայման, պարոն Սարխանյան, ձեր օգնությամբ մենք իդեպ լսում եք ինձ։ Անորոշ մնացեք, դեր չափյաս բագրատը։ Պայստազորի գնդապետ։ Մեծ աշխիկով ձեր միջնորդությամբ իրեն էլ գրավիրենք, հատկապես որ մեր մոտեցումը դրանում է կայանում, եղել է, նորից եմ ասում, սա գավաթիվ, բայց հայնակիցները մեզ անգամ փողոցում ասել են, այսինչ ինչ մարդկանց նույնպես հրավիրեք, մենք երբ որ կարողացել ենք ապաստանել, այդ մարդկանց հրավիրել ենք, դրա համար մեր հյուրերը անդադ թարմանում են, նորից նոր մարդիկ են գալիս, այս անգամ սահմանափակվելով այս հարցազրույցի շրջանակում, նորից եմ ձեզ շնորհակալություն հայտնում, պարոն Սարուխանյան, շատ շնորհակալ եմ ներկայության համար, ամիջական շատ եւս մեկ փամփուր ուղեցինք դեպի թշնամու թնդանոթները։ Այո, ճիշտ այդպես, հային վայել, անկախականին վայել, ոնց որ միշտ թափանցիկ պարզունակ բառերը ձեր խոսքերը ընծայեցիք մեր ժողովրդին, ինչ վերաբերում մեր հետևորդներին, մեր հայրենակիցներին, որոնք ժամանակի մեզ հետևել են, նորից ներողություն եմ խնդրում մեր բացակայության համար, մենք հետ ենք վերադարձել եւ ամեն ինչ կանենք, որպեսզի մեր հնարավորության սահմաններում ազգային գաղափարախոսությունը, մեր գաղափարը, որը միտված է մեր պետության, պետականության զորացման եւ ազգի համախմբվածության, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի առաջ գնանք եւ այո, թեկուզ բացակայենք մի որոշ ժամանակ, հանրամիանին երբեք հայացքները չեն կտրել խոստովից, ինչպես որ կասեր ներժդերը, հայացքդ մի կտրի խոստովից, որքան շատ նայես այդ սեկ ու սև ամպերով ծածկված ծարին, այնքան շուտ կգա եւ կհասնի փրկությունդ։ Այնպես որ մնացեք մեզ հետ, ամենալավն ու բարի մեր ազգին, ամենակարևորը առողջություն եւ իմաստություն։ Շնորհակալ եմ նորից։ Շնորհակալություն Նարեկյան, շնորհակալություն պարոն Սարոխանյան, լավ եղեք, ցտեսություն։ Ցտեսություն։